Գիրք առակների Երուսաղեմում իսրայելի թագավոր Դավթի որդու Սողոմոնի առակները ճանաչել իմաստությունն ու խրատը, իմանալ հանճարի խոսքերը, ընկալել խոսքի բարդ դարձվածքները, հասկանալ ճշմարիտ արդարությունը և ուղղել իրավունքը, պարզամիտներին խորագիտություն և երիտասարդներին միտք ու հանճար տալու համար, որպեսզի դրանք լսելով իմաստունն ավելի իմաստուն լինի, իսկ հանճարեղը առաջնորդություն ստանա։ Թափանցի առակների և խորին ասույթների մեջ, իմաստունների ճառերի և նրանց այլաբանությունների մեջ։ Երիտասարդին, իմաստության սկիզբը տիրոջ երկյուղն է, որ բարի հանճար է բոլոր նրանց համար, ովքեր առաջնորդվում են նրանով, իսկ զգոնության սկիզբը բարի աստվածապաշտությունն է, բայց ամբարիշտներն արհամարում են իմաստությունն ու խրատը։ Լսիր որդիա քորդ խրատը, և մի մերժիր մորդ պատվիրանը, որպեսի շնորհի պսակ կրես քո գլխին և ոսկի մանյակ քո պարանոցին։ Որդյակ, թող քեզ չխապեն ամբարիշտ մարդիկ, և հավանություն չտաս, եթե քեզ կանչեն ու ասեն, արի մեզ հետ, մասնակից եղիր արյունահեղության, անմեղ տեղը սպանենք և հողի տակ ծածկենք արդար մարդուն, գերեզմանի պես նրան ողջ-ողջ կուլ տանք, և նրա հիշատակը վերացնենք երկրից, հապշտակենք նրա տեսակ-տեսակ ունեցվածքը և մեր տները լցնենք ավարով։ Եկ մեզ բաժնեկից դարձիր, բոլորս մի ընդհանուր քսակ կունենանք, և միևնույն տեղը կլինի մեր գանձարանը։ Որդյակ, ճանապարհ մի գնա նրանց հետ, ոտքդ շեղիր նրանց շավիղներից, քանզի նրանց ոտքերը դեպի չարիք են ընթանում և նրանք շտապում են արյուն հեղելու։ Արդարև, իզուր թակարդ չեն լարում թրչունների համար։ Նրանք, որ սպանության մաստակից են դառնում, չարիք են գանձում իրենց անձի համար։ Չար է լինելու անիրավ մարդկանց կործանումը։ Դա է ճանապարհը բոլոր նրանց, որ անիրավություն են գործում, որովհետև ամբարտավանությամբ նրանք սպանում են իրենց հոգին։ Իմաստության կանչը։ Իմաստությունը գովաբանվում է ճանապարհների վրա, բարձր ձայնով հրճակվում հրապարակներում, քարոզվում պարիսպների գլխից, ազդարարվում հզորների դռների առջև և համարձակ խոսվում քաղաքների դարպասների մոտ։ Այնքան ժամանակ, քանի դեռ անմեղները հետամուտ կլինեն արդարության, չեն ամաչելու։ Բայց ամբարիշտները, որ թշնամություն են ցանկանում և ամբարշտանալով ատում են իմաստությունը, պիտի դատապարտվեն հանդիմանության։ Ահավասիկ, ես ձեր առջև կբացեմ իմ հոգու պատգամները և իմ խոսքերը կսովորեցնեմ ձեզ, որովհետև ես կանչում էի, բայց դուք չէիք լսում, երկար թախանձում էի, բայց դուք չէիք ունկնդրում ինձ, այլև զանց էիք առնում իմ խորհուրդները և չէիք ուզում անսալ իմ հանդիմանություններին։ Ես այսուհետև պիտի ծիծաղեմ ձեր կորստյան վրա և խնդամ, երբ ձեր նեղությունն ու տագնապը պաշարեն ձեզ, և երբ հանկարծակի խռովություն հասնի ձեզ վրա, և ինչպես մժիկ կործանում գա, կամ երբ ձեր վախճանը հասնի, գուցե դուք կանչեք ինձ, բայց ես ձեզ չեմ լսելու,
Չարերը պիտի փնտրեն ինձ, բայց չեն գտնելու, քանզի ատեցին իմաստությունը և տիրոջ երկյուղը չընտրեցին, չկամեցան անսալ իմ խորհուրդներին, արհամարեցին իմ հանդիմանությունները. Այսուհետև նրանք կուտեն իրենց ճանապարհների պտուղները և կհագենան իրենց անբարոշտությամբ, քանի որ զրկում էին երեխաներին, պիտի կոտորվեն, և կշտամբանքը պիտի սպանի անբարիշտներին, իսկ նա, ով ինձ լսի, կապրի ապահով և երկյուղ չի ունենա ոչ մի չարիքից. Իմաստությունը պահպանում է չարից. Որդիակ, եթե իմ պատգամներն ու պատվիրաններն ընդունես և պահես դրանք հոգուդ մեջ, իմաստությունը պիտի հաճելի լինի քո ականջին, սիրտդ պիտի հաճույք գտնի գիտության մեջ, և դրանք իբրև խրատ պիտի ավանդես որդուդ. Արդարև, եթե իմաստությունը քեզ մոտ կանչես և ձայնդ մտքի հանճարին ուղես, փնտրես այն ընտիր արծաթի նման, և ինչպես գանձ որոնես այն, այն ժամանակ կհասկանաս տիրոջ երկյուղը, և դու կգտնես Աստծո գիտությունը. Տերն է տալիս իմաստությունը, և նրանից են բխում գիտությունն ու հանճարը. Նա է արդարների համար փրկություն վերապահում և հովանի լինում նրանց ընթացքին. Նա է պահպանում արդարների ճանապարհը և հաստատ դարձնում իրենից երկյուղ կրողների ուղին. Այն ժամանակ կհասկանաս արդարությունն ու իրավունքը և բոլոր շավիղներդ կուղես դեպի բարին. Եվ երբ իմաստությունը մտնի սրտիդ մեջ և գիտությունը ախորժելի լինի հոգուդ, այն ժամանակ բարի խոհերը պիտի զգուշացնեն քեզ, և արդար մտքերը քեզ պիտի պահպանեն, որպեսզի փրկություն գտնես չար ճանապարից և նենգախոս մարդուց. Վայ նրանց, ովքեր ուղիղ ճանապարհը թողած կգնան խավարի ճանապարհով, ովքեր կուրախանան չարիքներ գործելով և կխնդան դեպի չարը խոտորվելով. Ծուր են լինելու նրանց ճանապարհները և շավիղները խոտորնակ, նրանք պիտի փորձեն քեզ հեռացնել ուղիղ ճանապարից և օտարացնել արդար խորհուրդներից. Որդիակ իմ, թող քեզ չհասնեն չար խորհուրդներն այն մարդու, որ երիտասարդ ժամանակ թողել է ուսումը և մոռացել Աստծո ուխտը. Այդպիսին իր տունը դրել է մահվան մոտիկ, իր շավիղները դժողքի մոտ, երկրածինների հետ. Բոլոր նրանք, ովքեր գնում են այդպիսիների հետ, հետ չեն դառնալու, և եթե մինչև իսկ զղջանել չեն հասնելու ուղիղ ճանապարհի և չեն ապրելու իրենց կյանքի տարիները. Եթե նրանք բարի ճանապարհով գնացած լինեին, դյուրին կգտնեին արդարության շավիղները. Քաղցրաբարո մարդիկ պիտի լինեն երկրի բնակիչները, և արդարները պիտի ապրեն այնտեղ, իսկ ամբարիշտերի ճանապարհները պիտի ջնջվեն երկրից, և անորենները պիտի վտարվեն դրանից. Ինչպես իմաստություն ձեռք բերել։ Որդիակ, մի մոռացիր իմ խրատները, և իմ խոսքերը պահիր քո սրտում, որպեսզի երկար են քո կյանքի օրերն ու կենդանությանը տարիները և խաղաղություն ավելացնեն։ Թող ողորմությունն ու հավատարմությունը չպակասեն քեզնից, կապիր դրանք քո պարանոցին, գրիր դրանք քո սրտի լայն տախտակի վրա, և դու շնոր կգտնես։ Տիրոջ ու մարդկանց առջև խորիր բարո մասին, ամբողջ սրտով հույսդ դիր Աստծո վրա և մի հպարտացիր քո իմաստությամբ, քո բոլոր ճանապարհներին ճանաչիր նրան, որպեսզի նա ուղի քո ճանապարհները և ոտքդ չսայթաքի։ Դու քո աչքին իմաստուն մի թվա, այլ վախեցիր տիրոջից և խուսափիր ամենայն չարից։ Դա քո մարմնի համար բուժում և քո ոսկորների համար դարման կլինի։ Պատվիր տիրոջը քո արդար վաստակից և քո արդար բերքից պտուղ հատկացրու նրան, որպեսզի քո շտեմարանները լցվեն առատ ծորենով
Եվ քո հնձաններն ավելի հորդ գինի բխեն, որդյակ մի անարգիր տիրոջ խրատը, եւ մի դժգոհիր նրա հանդիմանությունից, քանզի Տերը ում սիրում է, նրան խրատում է եւ պատժում նրան, ում ընդունում է որպես որդի. Երանի այն մարդուն, որ իմաստություն կգտնի, եւ այն մահկանացուին, որ հանճար կստանա, քանզի իմաստությունն ավելի թանկարժ է, քան ոսկու եւ արծաթի գանձերը. Այն առավել հարգի է, քան անգին քարերը, եւ չկա ոչ մի չարբան, որ հակառակ կանգնի նրան. Յուրաքանչյուրին, ով մերձեցել է իմաստությանը, հայտնի է, որ այն ամենը, ինչ հարգի է համարվում, չունի դրա արժեքը. Քանզի նրա աջ ձեռքում երկար օրեր ու կյանքի տարիներ, նրա ձախ ձեռքում փառք եւ հարստություն կա. Նրա բերանից բխում է արդարություն, իսկ իր լեզվի վրա նա կրում է օրենք ու ողորմություն. Նրա ճանապարհները բարու ճանապարհներ են, եւ նրա բոլոր շավիղները խաղաղության. Նա կենաց ծառ է բոլոր նրանց համար, ովքեր ապավինում են նրան, եւ վստահությամբ հենվում նրա վրա, ինչպես տիրոջ վրա. Աստված իմաստությամբ դրեց երկրի հիմքերը եւ իմացականությամբ հաստատեց երկինքը, իր հանճարով անդունդներ բացեց եւ ամպերն անձրևներ տեղացին. Որդյակ, մի ամտեսիր, այլ պահիր իմ խորհուրդներն ու իմաստությունը, որպեսզի ապրի քո հոգին, եւ դրանք քո պարանոցի վրա զարդ լինեն, բուժում լինեն մարմնիդ համար եւ ոսկորներիդ համար դարման. Եվ դու ապահով կգնաս քո բոլոր ճանապարհներով եւ ոտքդ չի սայթաքի. Եթե նստես, աներկյուղ կլինես, եթե քնես, քունդ անուշ կլինի, եւ չես երկնչի հանկարծահաս սարսափներից, ոչ էլ ամբարիշների վերահաս հարձակումներից, որովհետեւ Տերը կլինի քո բոլոր ճանապարհների վրա եւ ոտքդ հաստատուն կպահի, որ չսայթաքես. Սիրել մերցավորին, մի հապաղիր կարոտյալին բարություն անել, երբ քո ձեռքը կարող է օգնել նրան. Չասե թե գնա, կգաս վաղը կտամ, մինչդեռ կարող ես բարությունը տանել, քանի որ չգիտես թե վաղն ինչ է բերելու քեզ. Չարիք մի նյութիր բարեկամիդ դեմ, որը քեզ վստահում է եւ հույս է դրել քեզ վրա. Զուրտեղը մի թշնամացիր մարդու հետ վիճելով, որ նա քեզ չարիք չպատճարի. Զգուշացիր չարագործ մարդկանց նախատինքներից եւ մի նախանձիր նրանց ճանապարհներին, քանզի անորենը պիղծ է տիրոջ առջև եւ չի հաղորդակցում արդարների հետ. Տիրոջ անեծքն ամբարիշտների տներում է, մինչդեռ արդարների տներ նորտնվում են. Տերը հակառակ է ամբարիշտներին, նա շնոր է տալիս խոնարհներին. Փառքը պիտի ժառանգեն իմաստունները, իսկ ամբարիշտները պիտի բազմացնեն իրենց անարգանքը. Իմաստության օգուտները. Որդիներ, լսեցեք ձեր հոր խրատը և անսացեք ճանաչելու իմաստությունը, քանզի ձեզ բարի պարգևներ պիտի տամ, մի թողեք իմ պատվիրանները, որովհետև ես ևս հնազանդ որդի էի հորս համար և սիրելի էի մորս աչքին. Նրանք սովորեցնում էին ինձ և ասում, թող մեր խոսքը հաստատվի քո սրտում, պահիր մեր պատվիրանները և ապրիր, իմաստություն ձեռք բեր, խելք ձեռք բեր և մի մոռացիր, մի արհամարիր իմ բերանի պատգամները և մի շեղվիր իմ շուրթերի խոսքերից, մի թող իմաստությունը և նա կպաշտպանի քեզ, սիրիր այն և նա կպահպանի քեզ. Իմաստություն ձեռք բեր, ահա զգոնության սկիզբը, և խելացի եղիր քո կյանքի բոլոր ճանապարհներին. Պարփակվիր իմաստությամբ, և նա պիտի բարձրացնի քեզ, մեծարիր այն, և նա քեզ կառնի իր գիրկը. Նա շնորի պսակ կդնի քո գլխին, և փառքի պսակով կպահպանի քեզ. Լսիր, որդյակ, և ընդունիր իմ խոսքերը.
Եվ քո կյանքի տարիները պիտի շատանան եւ պիտի ավելանան քո կյանքի ճանապարհները։ Ես իմաստության ուղիներն եմ ուսուցանում քեզ։ Ես քեզ սովորեցնում եմ ընթանալ ուղիղ շավիղներով, որպեսզի եթե գնաս, ընթացքդ չխափանվի, եթե վազես, երբեք չհոգնես։ Ամուր բռնիր իմ խրատը եւ բաց չթողնես այն, այլ պահիր, որովհետեւ քո կյանքն է այն։ Մի գնա ամբարիշների ճանապարով եւ մի նախանձիր անորենների ճանապարհներին։ Մի անցիր այն վայրով, ուր բնակվում են նրանք։ Խուսափիր նրանցից եւ խորշիր այդ վայրից, քանզի նրանք միչեւ չարիք չգործեն, չեն քնում։ Քունը փախչում է նրանց աչքից եւ չեն քնում, քանի որ նրանք ամբարշտության հաց են ուտում եւ հարբում են անորենության գինով։ Արթարների ճանապարհները նման են ծակող լույսի, որ առաջնորդում եւ լուսավորում է նրանց, մինչեւ որ օրը լրիվ լուսավորվի։ Ամբարիշների ճանապարհները նման են խավարի, եւ նրանք չգիտեն, թե ինչպես պիտի սայթակեն։ Որդյակ, անսա իմ իմաստությանը եւ ականջ դիր իմ խոսքերին, որ քո աղբյուրները չպակասեն։ Պահիր իմ խոսքերը քո սրտի մեջ, քանզի դրանք կյանք են գտնողների համար եւ բժշկություն ամբողջ մարմնի համար։ Ամենայն զգուշությամբ պահիր եւ պահպանիր քո սիրտը, որովհետեւ նրանից է բխում կյանքի աղբյուրը։ Հեռու վանիր ստախոսությունը քո բերանից եւ անիրավ շրթունքները հեռացրու քեզանից։ Թող քո աչքերը նայեն ուղիղ եւ քո թարթիչները արդարությամբ շարժվեն։ Քո ոտքերին ուղիղ շավիղներ արա եւ քո ճանապարհները ուղիշ։ Մի խոտորվիր ոչ դեպի աջ եւ ոչ էլ դեպի ձախ, ոտքդ ետ դարձրու չար ճանապարից։ Դեպի աջ տանող ճանապարհները գիտե Աստված, բայց դեպի ձախ տանող ճանապարհները մոլոր են, եւ Աստված ինքն էլ կուղղի քո շավիղները եւ խաղաղությամբ քեզ կառաջնորդի քո ճանապարհներով։ Զգուշանալ անհավատարիմ կնոջից։ Որդիակ, անսա իմ իմաստությանը եւ ականջ դիր իմ խոսքերին, որպեսզի բարի խորհուրդներ պահես։ Ես պատվիրան եմ թողնում քեզ իմ շուրթերի իմաստությունը։ Մի նայիր չար կնոջը, որովհետեւ պոռնիկ կնոջ շուրթերից մեղր է ծորում, որ առժամանակ պարուրում է քիմքդ, բայց հետո զգում ես, որ ավելի դառն է, քան լեղին, եւ ավելի սուր, քան երկսայրի սուրը։ Անզգամի ոտքերը դեպի մահ են տանում նրա մերձավորներին եւ դեպի դժողք են իջեցնում նրանց։ Հաստատուն չեն նրա ոտնահետքերը, որովհետեւ նրա ոտքերը չեն գնում կյանքի ճանապարհներով, սայթաքուն եւ անհայտ են նրա ճանապարհները։ Արդ որդյակ, լսիր ինձ եւ մի արհամարիր իմ խոսքերը։ Քո ճանապարհները հեռացրու նրանից եւ մի մոտեցիր նրա տանդերներին, որպեսզի քո կյանքն օտարներին չմատնես եւ քո ունեցվածքը անողոր մարդկանց։ Մի թող, որ օտարները լցվեն քո ուժով եւ քո վաստակը մտնի ուրիշների տունը։ Թող հետո այնպես չլինի, որ երբ մարմնիդ անդամները մաշվեն, զղջաս եւ ասես, թե ինչու ես ատեցի խրատը, ինչու իմ սիրտն անարգեց հանդիմանությունը։ Ես չէի լսում ոչ իմ խրատատուի ձայնը, ոչ էլ ականջ էի դնում իմ ուսուցչի խոսքերին, քիչ էր մնացել, որ ժողովի ու ժողովրդի մեջ մասնակից դառնայի ամեն չարիքի։ Քո ջուրը խմիր քո ամանից եւ քո ջրհորի աղբյուրից, թող քո ջրերը բխեն քո աղբյուրից և քո փողոցով թող հոսեն դրանք, թող դրանք միայն քոնը լինեն, և օտար ոչ ոք չբաժանի դրանք քեզ հետ։ Քո ջրի աղբյուրը թող առանձին լինի, և ուրախ եղիր քո երիտասարդ օրերի կնոջ հետ։ Թող քեզ համար եղնիկի պես սիրով և այծյամի նման շնորհագեղ լինի նա, հաճելի լինի քո իմաստությանը, և քեզ հետ լինի ամեն ժամ։ Եվ եթե նրա սիրով գնաս, դու մեծ արժեք պիտի լինես։
Մի այցելիր օտար կանանց եւ մի փարվիր ուրիշի կրծքին, որ քոնը չէ։ Քանզի տղամարդու ճանապարհներն Աստծո աչքի առջև են, եւ նա գիտե նրա բոլոր շավիղները, չարագործին պիտի որսան նրա անօրենությունները, եւ յուրաքանչյուրը պիտի կապ կպվի իր մեղքի թելերով։ Խրատ չլսելու պատճառով պիտի մեռնի նա խրատի չանցացողների հետ, պիտի զրկվի իր կյանքի երկարությունից և պիտի կորչի անզգամության պատճառով։ Ուրիշի պարտքի համար հանձնառու չլինել։ Որդիակ, եթե բարեկամիդ համար երաշխավոր լինես, դու քեզ կմատնես քո թշնամուն, քանզի մարդու շրթունքները խիստ որոգայթ են իր համար, և մարդ բռնվում է իր բերանի խոսքով։ Արդ, որդիակ, վարվիր այնպես, ինչպես պատվիրում եմ քեզ, և դու կապրես, որովհետև բարեկամիդ համար չար մարդկանց ձեռքն ընկար։ Սրտապնդվիր և մի հուսալքվիր, և նույնը հաղորդիր քո բարեկամին, որի համար երաշխավոր ես եղել։ Աչքերիդ քուն մի տուր, և թարթիչներիդ նինջ, որպեսզի փրկվես, ինչպես այծյամը թակարդից և թրչունը ծուղակից։ Խուսափել ծուլությունից։ Մրջունի մոտ գնա, ով ծույլ, նախանձիր նրա գործերին և իմաստուն եղիր նրանից ավելի, քանզի նա ոչ հողագործ է, ոչ վերակացու և ոչ էլ գլխին տեր ունի։ Բայց ամրանը նա պատրաստում է իր ուտելիքը և հնձի ժամանակ ամբարում է իր առատ պաշարը։ Կամ մեղվի մոտ գնա, տես թե ինչպես գործունյա է նա և թե ինչպիսի ջանասիրությամբ է գործում, որի վաստակը մատուցում են թագավորներին և տնանքներին բժշկության համար։ Թեպետ և թույլ է ուժով, բայց սիրելի է և մեծարելի բոլորի համար, որովհետև ինքը հարգեց իմաստությունը և արժանի եղավ հարգանքի։ Մինչև երբ պիտի գամված մնաս, ով ծույլ, կամ երբ պիտի զարտնես քնից։ Մի քիչ քնով ընկնես, մի քիչ նստես, մի քիչ ննջես, մի քիչ էլ ձերքերդ հանգչեցնես կրծքիդ, և ահա աղքատությունը ինչպես չար ուղևոր կհասնի քեզ, և կարիքը իբրև ժիր սուրհանդակ կկանգնի դրանդ։ Բայց եթե ծույլ չլինես, ապա քո ամառը պիտի հասնի աղբյուրի նման, և կարիքը, ինչպես ինքնահալած չարամիտ այր, պիտի փախչի հեռու։ Նենգ մարդու պատկերը։ Անորեն և անզգամ մարդը ծուր ճանապարներով է գնում, որովհետև հենց ինքն է աչքերը թարթում, ոտքերով ցույց տալիս և նշանացի սովորեցնում մատներով։ Խոտորված սիրտը չարիքներ են յութում, և ամեն ժամանակ սերմանում է խրովություն քաղաքում։ Այդ պատճառով էլ նրա կորուստը պիտի հանկարծակի գա, նա պիտի հաշմվի ու մաշվի առանց բուժումի։ Աստծուն ատելի բաներ։ Նա ծիծաղում է այն ամենի վրա, ինչ ատում է Տերը, և իր հոգու պղծության երեսից էլ պիտի կործանվի։ Այն աչքերը, որ թշնամանքով են նայում, այն լեզուն, որ սուտ է խոսում, այն ձեռքերը, որ արդար արյուն են թափում, այն սիրտը, որ չար խորհուրդներ են յութում, այն ոտքերը, որ շտապում են չարիքներ գործել, պիտի ոչնչանան։ Անիրավ վկան բորբոքում է ստությունը և գրգռություն է գցում եղբայրների միջև։ Վերստին հայրական խրատներ։ Որդիակ, պահիր հորդ օրենքը և մի մերժիր մորդ խրատը, ընդունիր դրանք հոգուդ մեջ, մշտապես պահիր քո գլխում և իբրև մանյակ գցիր քո պարանոցին։ Երբ ճանապարհ գնաս, հետդ տար, և թող դրանք քեզ հետ լինեն։ Երբ քնած լինես, պիտի քեզ պահպանեն, երբ արթնանաս, պիտի զրուցակից լինեն քեզ։ Օրենքի պատվիրանը ճրագ է, հանդիմանությունը և խրատը լույս են և կյանքի ճանապարհ։
Նրանք քեզ հեռու կպահեն ամուսնացած կնոջից և օտար կնոջ չարլեզվից։ Որդյակ, թող քեզ չհաղթի կնոջ գեղեցկության ցանկությունը, թող չբռնվեն քո աչքերը նրանով, մի հրապուրվիր նրա թարթիչներով, քանզի պոռնիկ կնոջ պատճառով կարող ես մի նկանակ հացի կարոտ մնալ, որովհետև չարկինը որսում է պատվական մարդկանց հոգին։ Հնարավոր է արդյոք, որ մեկը կրակը պահի իր գոգի մեջ և շորը չայրի, կամ որևէ մեկը բոբիկ քայլի կայծ ու կրակի միջով և իր ոտքերը չայրի։ Այդպես էլ անհնարին է որևէ մեկին մտնել ամուսնացած կնոջ ծոցը և առանց պատժի մնալ, ով էլ որ մերձենա նրան, չի արդարացվելու։ Զարմանալու ոչինչ չկա, եթե մեկը բռնվի գողության մեջ, գողանում է, որպեսզի հագեցնի իր քաղցած անձը, բայց եթե բռնվեց, պիտի յոթնապատիկ տուժի և անձը փրկելու համար պիտի տա իր ողջ ունեցվածքը։ Իսկ եթե մեկը շնանում է խելքի պակասության պատճառով, նա կորստի է մատնում ինքն իրեն, նա ցավ ու անարգանք պիտի կրի և երբեք չի ջնջվելու նրա նախատինքը։ Կնոջ ամուսինը պիտի բորբոքվի խանդով լցված և չի խնայելու վրեժխնդրության օրը, ոչ մի փրկագնի հետ չի փոխանակելու իր թշնամությունը, ոչ իսկ առատ կաշարքով։ Որդյակ, պահիր իմ խոսքերը և իմ պատվիրանները պահպանիր քո մեջ։ Որդյակ, պատվիր տիրոջը և զորացիր, և բացի նրանից ուրիշ ոչ ոքից մի երկնչիր։ Որդյակ, պահիր իմ պատվիրանները և դու կապրես, պահպանիր իմ խոսքերը, ինչպես աչքի բիբը, կապիր դրան քո մատներին և գրիր սրտի տախտակի վրա։ Իմ աստությանն ասա, որ քեզ քույր լինի, և խելքը թող դառնա քո մտերիմը, որպեսզի դրան քեզ պահպանեն օտար ու չար կնոջից, երբ նա իր խոսքերով հրապուրի քեզ։ Անբարոյական կինը, իր տան պատուհանից աչքը ճանապարհին հարած, նա նայում է անմիտ պատանիներին և թեթևամիտ երիտասարդներին, որոնք գնում են փողոցներով, անցնում նրա տան անկյան մոտով, նա խոսում է երեկոյի խավարի միջից, երբ գիշերը մտնում և դադարում է անցուդարձը։ Այդ կինը պոռնիկի կերպարանքով ընդառաջ է գալիս երիտասարդներին, որ բուրըն հրայրքով ու պակշոտությամբ խելքահան անի նրանց։ Նրա ոտքերը տանը դադար չեն առնում, և նա մերթ թափառում է դուրսը, մերթ անցնում է փողոց ու հրապարակ, և դարանամուտ է լինում ամեն պատահած անկյունում։ Ահա նա որսում է մեկին, գրկում և համբուրում նրան, և լրբենի երեսով ասում է նրան. «Ես խաղաղության ուխտ էի արել, այսօր ուխտս կատարեցի, դրա համար էլ ընդառաջ ելա քեզ, երեսդ տեսնելու համար, և ահա գտա քեզ. Ես գահավորակս պատել եմ ծածկոցներով, զարդարել եգիպտական ճոխ կտավներով, անկողինս պատրաստել եմ ու քրքում ցանել վրան, բնակարանս խնկել եմ կինամոնով, եկ մինչև առավոտ սեր վայելենք և հեշտանքի հանձնվենք, իմ ամուսինը տանը չէ, հեռու ճանապարհ է գնացել, իր փողի քսակն էլ վերցրել է հետը, և շատ օրեր անց թերևս տուն գա»։ Եվ այսպիսի բազում խոսքերով մոլորեցնում է նրան, խեղթող շուրթերով կաշկանդում նրան, և նա հիմարացած գնում է կնոջ հետևից, ինչպես արչարը սպանդանոց կամ շունը թոկվզին, կամ ինչպես լյարդը նետով խոցված եղջերուն, թրչնի նման նա շտապում է դեպի ծուղակը և չի գիտակցում, որ կորստի է մատնում իր հոգին։ Արդ լսիր ինձ, որդյակ, և հնազանդ եղիր իմ խոսքերին, սիրտդ մի շեղիր դեպի նրա տան ճանապարհները և մի մոլորվիր նրա շավիղներում, որովհետև խոցոտելով նա շատերին է դիտապաս տարել և անթիվ են նրա կողմից սպանվածները։ Դժողքի ուղիներն են նրա տունը, որոնք իջեցնում են դեպի մահվան շտեմարանները։ Իմաստության նոր կոչ։ Դրա համար էլ դու քարոզիր իմաստությունը,
որ հանճարը արձագանքի քես։ Այն գտնվում է բարձրլեռների գլխին և շավիղների վրա։ Այն սպասում է նաև հզորների դրան առջև և օշնում է նրանց մուտքերին։ Ձեզ եմ աղաչում, ով մարդիկ, և մարդու որդիներին եմ ես բաշխում իմ խոսքը։ Ով պարզամիտներ, խորագիտություն իմացեք, խրատ դրեք ձեր սրտերում, ով անխրատներ, ունկնդրեցեք ինձ, քանզի պարկեշտ խոսքեր պիտի ասեմ, և շուրթերս պիտի բանամ ուղիղ բան խոսելու համար, քանզի իմ կոկորդը միշտ ճշմարտություն է բարբարում, և պիղծ են ինձ համար ստախոս շուրթերը, արդար են իմ բերանի բոլոր պատգամները, և ոչ մի ծուր ու թյուր բան չկա նրանց մեջ, բոլորն էլ ուղիղ են նրանց համար, որ իմաստուն են, և հաճելի են նրանց համար, որ ձգտում են գիտություն ձեռք բերելու։ Խրատ ձեռք բերեք, և ոչ թե արծաթ, գիտություն, քան թե ընտիր ոսկի։ Իմաստությունը լավ է անգին քարերից, և թանկարժեք ոչ մի բան չի հավասարվի նրան։ Ես իմաստությունս բնակվեցի խորագիտության մեջ, և միշտ ինձ հետ են խորուրդն ու գիտությունը։ Տիրոջ հանդեպ զգացված երկյուղն ատում է անիրավությունը, թշնամանքն ու հպարտությունը և չարի ճանապարը։ Իմն է խորուրդը, իմն է զգուշությունը, իմն են հանճարը և զորությունը։ Թագավորներն ինձնով են թագավորում, և հզորները օրինադրում արդարությունը։ Ինձնով են բարձրանում մեծամեծները, և տիրակալներն ինձնով են տիրում երկրին։ Ես սիրում եմ նրանց, ովքեր սիրում են ինձ, և ով փնտրում է ինձ, շնոր կգտնի։ Իմն են հարստությունն ու փառքը, կայուն ունեցվածքն ու արդարությունը։ Լավ է ինձ ունենալ, քան ոսկի և անգին քարեր, ունենալ իմ արդյունքը, քան ոսկի և ընտիր արծաթ։ Ես քայլում եմ արդարության ճանապարներով և շրջում արդարության շավիղներով, որ բարիք բաշխեմ իմ սիրելիներին և նրանց գանձարանները լցնեմ բարիքներով։ Սակայն, որպեսզի ես ձեզ պատմեմ, թե ինչ է լինելու ամեն օր, ապա պիտի հիշեցնեմ նաև, թե ինչ է եղել հավիտենության սկզբից։ Տերն ինձ ստեղծեց իր ճանապարհի սկզբին իր գործերի համար, հավիտենությունից էլ առաջ հաստատեց ինձ, նա ծնեց ինձ հենց սկզբին, դեռ երկիրն արարելուց առաջ, ավելի առաջ, քան անդունդներ կբացեր, ավելի առաջ, քան աղբյուրների ջրեր կբխեցներ, և էլ ավելի առաջ, քան կհաստատեր լեռներն ու բոլոր բլուրները։ Տերն ստեղծեց շեն ու անշեն վայրեր և բնակելի աշխարհները երկնքի ներքո։ Ես նրա հետ էի, երբ նա պատրաստում էր երկինքը, երբ նա իր աթորն էր հաստատում հողմերի վրա, երբ նա զորություն էր տալիս վերին ամպերին, և երբ նա աղբյուրներ էր հաստատում երկնքի ներքո։ Այն ժամանակ, երբ նա դնում էր ծովի հաստատությունը, որ ջրերը նրա ափերը չանցնեն, այն ժամանակ, երբ նա դնում էր երկրի ամուր հիմքերը, ես նրա մոտ էի որպես գործավար։ Ինձնով էր, որ Տերն ուրախանում էր մշտապես, և ես ամեն ժամ ցնծում էի նրա առաջ, բովանդակ տիեզերքը հրճվում էր, և ուրախ էի մարդկանց որդիների հետ։ Արդ, որդյակ, լսիր ինձ, երանի նրանց, որ պահում են իմ ճանապարհները, լսեցեք իմ աստությունը, և դուք կլինեք իմ աստուն, մի շեղվեք դրանից։ Երանի այն մարդուն, որ կլսի ինձ, և այն մարդուն, որ կպահի իմ ճանապարհները, մշտապես կտքնի իմ դռների առջև և կպահպանի իմ դռների շեմերը։ Իմ ուղիները կյանքի ուղիներ են, և Տերն է սահմանել իմ կյանքը, բայց ովքեր մեղանչում են իմ դեմ, նրանք ամբրշտանում են իրենց հոգու մեջ, և ովքեր ատում են ինձ, նրանք սիրում են մահը։ Հրավեր իմաստության։
Իմաստությունը շինեց տունը եւ կանգնեցրեց 7 սյուներ, մորթեց իր անասունները, խառնեց, պատրաստեց գինին, պատրաստեց նաեւ իր սեղանը. Նա ուղարկեց իր ծառաներին, որ բարձր ձայնով հրավիրեն իր հացկերույթին եւ ասաց. Ով անզգամ է, թող գա ինձ մոտ. Իսկ պակասամիտներին ասաց. Եկեք կերեք իմ հացից եւ խմեցեք իմ գինուց, որ պատրաստել եմ ձեզ համար. Թողեք հիմարությունը եւ դուք կապրեք. Իմաստություն փնտրեցեք եւ դուք կփրկվեք. Իմացությամբ ուղեցեք ձեր խոհեմությունը եւ ճիշտ իմաստով հասկացեք խրատը. Ով խրատ է տալիս չարերին, նա անարգանք է ստանում, եւ ով հանդիմանում է ամբարիշտներին, նա ատելություն է վաստակում. Մի հանդիմանիր չարերին, որ քեզ չատեն, հանդիմանիր իմաստունին, եւ նա կսիրի քեզ, խրատիր հիմարին, եւ նա ավելի շատ կատի քեզ, իմաստունին բացատրիր պատճառը, եւ նա ավելի իմաստուն կլինի, սովորեցրու արդարին, եւ նա կավելացնի իր ընկալումը. Իմաստության սկիզբը տիրոջ երկյուղն է, արդարների խորուրդը, խոհեմություն, օրենքի իմացությունը մտքի հարստություն է. Օրինակ առ սրանք, եւ դու կապրես երկար, ու կավելանան քո կյանքի տարիները. Որդիակ, եթե իմաստուն լինես, պիտի լինես քեզ համար եւ քո ընկերների. Եթե անզգամ լինես, միայն դու չարիք պիտի գտնես. Ով հաստատվում է ստի վրա, նույնն է, թե հողմերը արածեցնում կամ հալածում է թևավոր թռչուններ, քանզի այդպիսին իր այգու ճանապարհը թողած մոլոր թափառում է իր հանդի շավիղներում, անջրդի դաշտ ու անապատ է գնում, եւ իր ձեռքով ոչ մի պտուղ չի հավաքում ծարավակես հողից. Անզգամ եւ հանդուգ ընկինը հացի կարոտ պիտի մնա, նույնպես եւ նա, ով ամոթ չի զգում. Իր տանդրանը նստած աթոռին, որ երևում է փողոցից, նա դիմում է անցորդներին, որոնք գնում են իրենց ուղիղ ճամփով. Ով ձեր մեջ առավել հիմար է, թող գա ինձ մոտ, իսկ պակասամիտներին հրամայում եմ ու ասում, թաքցրած հացը համով է ուտվում և քաղցր է խմվում գողացված ջուրը. Եվ նա չգիտե, թե երկրածինները պիտի կորչեն իր մոտ, և պիտի հասնեն խորքերը դժողքի. Բայց դու հեռու թռիր և մի դանդաղիր այդտեղ, հայացքդ մի հարիր նրան, որպեսզի այդպես անցնես օտար ջրից, անցնես օտար գետից, հեռու մնաս օտար ջրից, և ջուր չխմես օտար աղբյուրից, որպեսզի դու երկար ապրես և ավելանան քո կյանքի տարիները. Սողոմոնի առակները, երկրորդ մաս. Իմաստուն որդին ուրախացնում է հորը, անմիտ որդին տրտմություն է մոր համար. Գանձերը չեն օգնի անորեններին, մինչդեռ արդարությունը փրկում է մահից. Տերը սովամախ չի անում արդարին, բայց ամբարիշտների կյանքը պիտի կործանի. Աղքատությունը խեղճացնում է մարդուն, ժրաջան ձերքերը հարստացնում են նրան. Խրատված որդին իմաստուն կլինի, իսկ անմիտը ծառակը դառնա. Իմաստուն որդին ազատվում է խորշակից, անորեն որդին խորշակահար է լինում ամրանը. Տիրոջ օրդնությունն արդարների գլխին է, բայց տարաժամ սուքը պիտի փակի ամբարիշտների բերանը. Արդարների հիշատակը մնալու է գոհաբանությամբ, բայց ամբարիշտների անունը պիտի ջնջվի. Իմաստուն սիրտն ընդունում է պատվիրանները, բայց զազրախոսը պիտի կործանվի իր գայթակղող շուրթերի պատճառով. Ողջամտությամբ ընթացողը գնում է ապահով, իսկ ով ծռում է իր ճանապարհները, թաքուն պիտի չմնա.
Ով նենգաչքով ակնար կիանում, նա տրտմություն պիտի կրի մարդկանցից, բայց համարցակ հանդիմանողը խաղաղություն է բերում։ Արդարի ձերքին է կյանքի աղբյուրը, բայց ամբարշտի կորուստը կփակի նրա բերանը։ Հակառակությունն ատելություն է գրգռում, բայց սերը ծածկում է ամեն մի ներհակություն։ Ում շուրթերից իմաստություն է բխում, նա ինչպես գավազան հարվածում է անմիտ մարդուն։ Իմաստունները իմաստություն են հավաքում, բայց հանդուգն մարդու բերանը մոտ է կործանման։ Մեծատունների հարստությունն իրենց ամուր քաղաքն է, աղքատությունը կորստյան պատճառ է ամբարիշտների համար։ Արդարների գործերը կյանք են տալիս, ամբարիշտների բերքը մեղքեր, կյանքի ճանապարհները պահպանում է տերը։ Առանց հանդիմանության խրատը սխալ է։ Արդար շուրթերը լրացնում են թշնամանքը, իսկ բամբասանք տարածողները անզգամներ են։ Շատախոսությամբ չես խուսափի մեղքից, շուրթերդ եթե զսպես, իմաստուն կլինես։ Արդար լեզուն ընտիր արծաթ է, ամբարիշտ սիրտը պիտի նվաղի։ Արդարների շուրթերը ճանաչում են բարձր մարդկանց, իսկ անզգամները պիտի կործանվեն խելքի պակասությունից։ Տիրոջ օրտնությունն արդարների գլխին է, և նա էլ հարստացնում է նրանց և չի ավելացնում նրանց սրտի տրտմությունը։ Անզգամը ծիծաղելով չարիք է գործում, բայց խոհեմ մարդը իմաստություն հավաքում։ Ամբարիշտը շրջում է կորուստը իր հետ, բայց արդարի ցանկությունը պիտի կատարվի։ Ամբարիշտը պիտի ջնջվի ինչպես անցնող մրժիկ, բայց արդարը խուսափելով կապրի հավիտյան։ Ինչպես ազոխը վնասակար է ատամներին, իսկ ծուխը աչքերին, այդպես էլ անօրենությունը վնասակար է նրանց համար, ովքեր առաջնորդվում են նրանով։ Տիրոջ երկյուղն ավելացնում է կյանքի օրերը, բայց ամբարիշտների տարիները պիտի կրճատվեն։ Արդարների ուրախությունը պիտի երկարի, իսկ ամբարիշտների հույսը պիտի կորչի։ Տիրոջ երկյուղը ոգու ամրություն է մաքուր մարդկանց համար, բայց սրտաբեկություն է նրանց համար, ովքեր չարիք են գործում։ Արդարը երբեք չպիտի դողա, ամբարիշտները չպիտի բնակվեն երկրի վրա։ Արդարի բերանն իմաստություն է բխեցնում, բայց անիրավի լեզուն պիտի կտրվի։ Արդար մարդկանց շուրթերը շնորներ պիտի բխեցնեն, բայց ամբարիշտների բերանը պիտի կործանվի։ Խարդախ կշերքը պիղծ է տիրոջ առջև, բայց արդար կշերքը հաճելի է նրան։ Ուր թշնամանք է մտնում, այնտեղ կա նաև անարգանք։ Խոնարհների բերանն իմաստություն է խորհում, ուղամիտներին առաջնորդելու է իրենց կատարելությունը, բայց անօրեններին կործանելու է իրենց գայթակղությունը։ Հարստությունը չի օգնի բարկության օրը, բայց արդարությունը կփրկի մահից։ Արդարը մեռնում է և մեծ ափսոսանք թողնում։ Ամբարիշտների կորուստը պիտի լինի բիրտ ու անարգ։ Ամբից մարդու արդարությունը ուղում է նրա ճանապարհները, բայց ամբարիշտ մարդուն կորստի է մատնում անիրավությունը։ Ուղամիտ մարդկանց արդարությունը փրկում է իրենց, բայց անօրենները պիտի կորչեն անմտությունից։ Երբ արդար մարդը վախճանվի, նրա հույսը չի կորչում, բայց ամբարիշտների սնափարությունը պիտի կորչի։ Արդարը պիտի խույս տա որսացողներից, իսկ նրա փոխարեն ամբարիշտը պիտի մատնվի կորստի։ Անօրենների բերանը որոգայթ է ընկերների համար, իսկ արդարների իմաստությունը երաշխիք է հաջողության։ Արդարների բարությամբ բարեկարգվում է քաղաքը, իսկ ամբարիշտների կորստիամբ ուրախության հանդեսը լինում։ Ուղամիտների օշնությամբ բարձրանում է քաղաքը, բայց կկործանվի ամբարիշտների բերանով։ Պակասամիտ մարդն արհամարում է ընկերներին, իմաստուն մարդը լրություն է սիրում։ Նենգամիտ մարդը
գաղտնիքը հայտնում է Աթյանում, բայց հոգով հավատարիմը ծածկում է գործը։ Նրանք, որ առաջնորդ չունեն, պիտի ցած թափվեն տերևների պես, բայց երբ շատ են խորհրդականները, փրկություն կգտնվի։ Անզգամը չարիք է նյութում, երբ գործ է ունենում արդարի հետ և ատում է զգուշության ձայնը։ Շնորհալի կինը բարձրացնում է ամուսնու փառքը, մինչդեռ անարգանքի աթոռը իրավունքն ատող կինը։ Ծույլերը կարոտ պիտի մնան մեծության, բայց ժրաջանները կհասնեն մեծության։ Ողորմած մարդը բարություն է անում իր հոգուն, բայց անողորմ մարդը խորտակում է իր մարմինը։ Ամբարիշտն անիրավ գործեր է կատարում, բայց արդարների զավակը ճշմարտության վարձկան է։ Արդար որդին ծնվում է կյանքի համար, ամբարիշտը հալածանքի ու մահվան։ Թյուր ճանապարները պիղծ են Աստծո համար, ուղիղ ճանապարով գնացողները հաճելի են նրան։ Ով որ զուր տեղը վնաս է հասցնում մեկին, նա անպատիժ չի մնա, իսկ ով արդարություն է սերմանում, արժանի վարձ կստանա։ Ինչպես ոսկե գինդը խոզի դնչին, նույնպես էլ գեղեցկությունն է չարաբարո կնոջ համար։ Արդարների ցանկությունը կատարվում է ամենայն բարությամբ, բայց ամբարշտի հույսը պիտի կորչի։ Կան մարդիկ, որոնք ցանում են իրենց ունեցածը և ստանում բազմապատիկը։ Կան էլ, որ անիրավորեն են հավաքում, բայց մնում են կարոտյալ։ Ամեն օրհնված մարդ պարզամիտ է, բայց բարկացող մարդը տգեղ է կերպարանքով։ Ով ցորենը խնայի ժողովրդից, այն պիտի թողնի օտարներին, ով ագահորեն կուտակի պիտի արժանանա ընդհանուրի անեցքին, բայց ով բաշխի արատորեն օշնված կլինի։ Ով բարիք է անում, նա բարության շնոր կգտնի, իսկ ով որ չարիք է նյութում, չարիք կհասնի նրան։ Ով հույսը դնում է հարստության վրա պիտի կործանվի, իսկ ով հովանավորում է արդարներին պիտի բարգավաճի։ Ով չի մտածում իր տան մասին, նա հողմ է ժառանգելու, և անմիտը պիտի ծառայի իմաստունին։ Կյանքի ծառը բուսնում է արդարության պտղից, իսկ անորեն անձինք տարաժամ պիտի վերանան։ Եթե արդարը հազիվ է ապրում, ապա ինչ կլինի մեղավորի և ամբարշտի կյանքը։ Ով խրատ է սիրում, նա իմաստություն է սիրում, ով ատում է հանդիմանությունը, նա անմիտ է։ Լավ է, որ մարդ տիրոջից շնոր է գտնում, իսկ անորեն մարդու բերանը պիտի կարկամի։ Մարդ անորենությամբ հաջողության չի հասնի, արդարների արմատները չպիտի կտրվեն։ Ժրաջան կինն իր ամուսնու պսակն է, ինչպես փայտի համար վնասակար է որդը, այնպես էլ չարագործ կինը կորստի կմատնի ամուսնուն։ Արդարների խորհուրդները իրավացի են, իսկ ամբարիշտները նենգությունների առաջնորդներ են։ Ամբարիշտների բերանները նենգավոր են, ուղամիտների բերանը կփրկի իրենց։ Ամբարիշտը, որ կողմ էլ դառնա, պիտի բնաջնջվի, բայց արդարների տները պիտի հարատևեն։ Իմաստունի բերանը պիտի գովաբանվի մարդկանցից, բայց ծուր սիրտ ունեցողը պիտի արհամարվի։ Լավ է խոնար ծառա լինել իր անձի համար, քան իր անձը մեծարել և հաց մորալ։ Արդարը խղճում է իր անասունին, բայց ամբարիշտները անողորմ են։ Ով մշակում է իր հողը, պիտի կշտանա հացով, իսկ ով դատարկ բաների հետևից է գնում, նա պակասամիտ է։ Ով ժամանակը վատնում է գինարբուքի մեջ, նա անարգանք է թողնելու իր շրջապատի վրա։ Ամբարիշտների ցանկությունները չար են, իսկ բարեպաշտների արմատները հաստատուն։ Մեղավորն իր լեզվի պատճառով որոգայթի մեջ կընկնի, բայց արդարը զերծ կմնա դրանից։ Քաղցրահայաց մարդը գթություն է գտնում, բայց ով դռների արանքում է պատահում մարդկանց, նեղություն է պատճառում հոգուն։
Մարդ պիտի լծվի բարիքներով իր բերանի պտղից և իր շուրթերի տվածի համեմատ ստանա հատուցում։ Անմիտներին իրենց ճանապարները թվում են ուղիղ, իմաստունն ունկնդիր է լինում խրատին, իսկ անմիտն իսկույն հայտնի է դարձնում իր բարկությունը։ Խորագետ մարդը թաքցնում է իր անարգանքը, արդարը հավատարմորեն հայտնում է ճշմարտությունը, նենգամիտ է անօրենի վկայությունը։ Մարդիկ կան, որ իրենց խոսքով խոցում են թրիպես, բայց իմաստունների լեզուները բուժում են։ Ճշմարտախոս շուրթերը հաստատում են վկայությունը, բայց շտապող վկան անիրավ լեզու ունի։ Չարամիտների սրտում նենգություն կա, բայց ովքեր խաղաղություն են ուզում, ուրախ պիտի լինեն։ Անիրավացի ոչ մի բան հաճելի չէ արդարին, բայց ամբարիշտները լցված են չարությամբ։ Ստախոս շուրթերը պիղծ են տիրոջ առջև, ճշմարտության հավատարիմ բերանը հաճելի է նրան։ Հանճարի աթոռը իմաստուն մարդն է, բայց անզգամների սիրտը պիտի ենթարկվի նզովքի։ Ընտրյալների ձեռքը պիտի հեշտ հաղթի, բայց նենգավորները պիտի գերության մատնվեն։ Ահեղ խոսքը խռովում է արդարի սիրտը, բարի խոսքը ուրախացնում է նրան։ Արդարը սիրում է իրավադատ անձը, բայց ամբարիշտների մտքերը կեղծ են։ Չարիքները հալացում են հանցավորներին, բայց բարիքները պիտի հասնեն արդարներին։ Ամբարիշտների ճանապարհները մոլորեցնում են նրանց, որսը չի հանդիպում նենգավորին։ Անարատ մարդու ունեցվածքը պատվական է և առատ։ Արդարության ճանապարհը տանում է դեպի կյանք, ոխակալների ճանապարհը դեպի մահ։ Խելացի որդին հնազանդ է հորը, բայց անհնազանդ որդին կորստյան պիտի մատնվի։ Մարդ առատորեն պիտի ճաշակի արդարության պտղից, բայց անորեն անձինք տարաժան պիտի գործանվեն։ Իր լեզուն զսպողը պիտի պահպանի իր անձը, բայց ում բերանը հանդուգն է պիտի խրովի իր հոգին։ Ծույլը միշտ կարիքի մեջ պիտի լինի, բայց ժրաջան ձեռքը ճար կգտնի։ Արդարն ատում է անիրավ գործը, բայց ամբարիշտը պիտի ամաչի և համարձակություն պիտի չգտնի։ Արդարությունն անմեղներին պահպանում է իրենց ճանապարհներին, բայց մեղքերն անզգամ են դարձնում ամբարիշտներին։ Մարդիկ կան, որ իրենց հարուստ են ձևացնում, բայց ոչինչ չունեն։ Կան էլ, որ իրենց խեղճ են ձևացնում, բայց լի են մեծ հարստությամբ։ Մարդս իր հարստությամբ փրկագնում է իր անձը, բայց աղքատը չի հանգստանում պատուհաստերից։ Արդարի լույսը պիտի վառ լինի հարաժամ, բայց ամբարիշտների լույսը պիտի հանգչի։ Նենգամիտ հոգիները պիտի մոլորվեն մեղքերի մեջ, բայց արդարները գթություն և ողորմություն պիտի գտնեն։ Անզգամ ամբարտավանությամբ չարիք է գործում, բայց իրավախող մարդը իմաստուն է։ Անիրավությամբ դիզված հարստությունը պիտի պակասի, բայց աստվածապաշտությամբ ձեռք բերված ունեցվածքը պիտի բազմապատկվի։ Լավ է սկզբից և այդ սրտով օգնել, քան շուտափույթ խոստանալ և երկար ժամանակ հույսով թողնել։ Արդարը ողորմում և փոխ է տալիս, բարի ցանկությունը կյանքի ծառ է։ Ով ինչ արհամարի, դրանից էլ պիտի արհամարվի։ Ով երկյուղ է կրում պատվիրանից, առողջ պիտի լինի։ Նենգամիտ որդին բարիք չի գտնի, բայց խելացի ծառայի գործերը պիտի հաջողվեն և ուղիղ պիտի լինեն նրա ճանապարհները։ Իմաստունի համար օրենքը կյանքի աղբյուր է, բայց անմիտը պիտի մեռնի որոգայթի մեջ ընկնելով։ Բարվոք խոհեմությունը շնոր է պարգևում, և օրենքի իմացությունը մտքի բարիք է, կորստաբեր է օրենքն արհամարողների ճանապարհը։ Խորագետ անձն իմաստությամբ է գործում, բայց անմիտն ինքնակամ չարիքներ է տարածում։ Հանդուգն թագավորը
չարիքի մեջ պիտի ընկնի, բայց հավատարիմ պատգամավորը կփրկի նրան։ Խրատը հերու է վանում աղքատությունն ու անարգանքը, իսկ հանդիմանության անսացողը պիտի փառավորվի։ Բարեպաշտների ցանկությունները քաղցրացնում են հոգին, ամբարիշտների գործերը հերու են իմաստությունից։ Իմաստուններին ընկերացողը իմաստուն կլինի, բայց անզգամներին ընկերացողը թաքուն պիտի չմնա։ Չարիքները հալածում են մեղավորներին, բայց բարիքները պիտի հասնեն արդարներին։ Առատաձեռն մարդը ճոխ ժառանգություն պիտի թողնի որդիների որդիներին, բայց ամբարիշտների հարստությունը արդարները պիտի ստանան։ Արդարները երկար տարիներ պիտի վայելեն իրենց հարստությունը, բայց անիրավները շուտով պիտի կործանվեն։ Ով չի գործադրում խրատի գավազանը, նա ատում է որդուն, իսկ ով սիրում է իր որդուն, նրան խրատում է հոգատությամբ։ Արդարն իրանձը հագեցնում է ուտելու ժամանակ, բայց ամբարշտի որկորը միշտ անկուշտ է լինում։ Իմաստուն կանայք շինում են իրենց տները, իսկ անզգամ կանայք կործանում են դրանք իրենց ձեռքով։ Ուղիղ ընթացողը երկյուղ է կրում տիրոջից, բայց ով ծրմռում է իր ճանապարհը, պիտի անարգվի։ Հիմարների բերանները թշնամանքի գավազաններ են, բայց իմաստունների լեզուները պահպանում են դրանցից։ Ուր որ եզներ չկան, մաքուր են մսուրները, բայց ուր որ շատ արթյունք կա, այնտեղ երևում է եզանձորությունը։ Հավատարիմ վկան չի ստում, բայց անիրավ վկան ստերի կրակ է թափում։ Չարերի մոտ եթե իմաստություն փնտրես, չես գտնի, բայց հեշտությամբ իմաստություն կգտնես իմաստունների մոտ։ Անզգամը հակառակ է ամեն ինչի, բայց իմաստուն շրտները հանճարի զենքն են։ Խելացի մարդու իմաստությունը երևում է նրա ճանապարից, իսկ անզգամների անմտությունը իրենց մոլորությունից։ Անորենների տները պիտի դատապարտվեն արդարության կողմից, բայց արդարների տները հաճելի են դրան։ Զգայուն մարդու սիրտը տրտմություն է իր համար, բայց ուրախության ժամանակ նա թշնամանքի չի խառնվում։ Ամբարիշտների տները պիտի կործանվեն, բայց արդարների բնակարանները պիտի հաստատ լինեն։ Ճանապարհներ կան, որ մարդկանց թվում են ուղիղ, բայց դրանց վերջավորությունը դժոխքի հատակն է գնում։ Տրտմությունը չի խառնվում ուրախության հետ, բայց ուրախությունը հետո վերածվում է սքի։ Խստասիրտը պիտի հագինա իր ճանապարհներից, իսկ բարերար մարդը ուղղվելու է իր խոհերի շնորհիվ։ Անմեղը հավատում է ամեն բանի, բայց խորագետը պիտի զղջա։ Իմաստունը զարհուրելով իր ճամփան շեղում է չարից, իսկ անզգամը ինքնավստահ ընկերանում է անորենի հետ։ Զայրացկոտ մարդը գործում է առանց մտածելու, իսկ իմաստուն մարդը խիստ համբերատար է։ Ամբարիշտները պիտի բաժանեն չարիքները, բայց խորագետները պիտի զորանան իրենց իմաստությամբ։ Չարերը ծնկի պիտի գան բարիների առջև, և ամբարիշտները պիտի պաղատեն արդարների դրդների մոտ։ Աղքատներին ատում են նույնիսկ իր բարեկամները, մինչդեռ հարուստներին շատերն են դառնում բարեկամ։ Ով անարգում է տնանկին, մեղք է գործում, բայց ով ողորմում է աղքատին, արժանի է երանության։ Մոլորյալները չարիքներ են նյութում, բարիք խորհողները ողորմություն և ճշմարտություն արարում։ Չարիքներ նյութողները չեն ճանաչում ողորմությունն ու հավատը, բայց բարիք արարողները կժառանգեն ողորմությունն ու հավատը։ Իմաստություն է, որ մարդ աշխատում և մի բան է ավելացնում, բայց անհոգ դատարկապորտը միշտ կարիքի մեջ պիտի լինի։ Իմաստունների պսակը իրենց խորագիտությունն է, իսկ անմիտների ուղին իրենց չարությունը։ Հավատարիմ վկան մարդ է փրկում, բայց նենգամիտը բորբոքում է ստերի կրակը։ Տիրոջից երկյուղ կրելու մեջ վստահ հույս կա, որովհետև Աստված իր որդիների համար խաղաղ ապավեն է։
տիրոջ հրամանը կյանքի աղբյուր է, որը խուսափել է տալիս մահվան որոգայթներից։ Թագավորի պարկն իր զորքերի բազմության մեջ է, հզորների կործանումը իրենց ժողովրդի նվազելու մեջ։ Համբերատար մարդն օժտված է մեծ խոհեմությամբ, բայց կարճամիտը շատ է անխելք։ Հեզաբարո մարդը սրտի բժիշկ է, հոգս անող սիրտը, ոսկորների փտություն։ Տնանկին զրպարտողը բարկացնում է նրա արարչին, բայց ով պատվում է Աստծուն, նա ողորմում է աղքատին։ Ամբարիշտը պիտի մերժվի իր չարիքի պատճառով, բայց իր անձի համար մաքրություն ցանկացողը արդար կլինի։ Իմաստությունը հանգիստ է գտնում բարի սրտում, բայց անմիտների սիրտը չի ճանաչում այն։ Արդարությունը բարձրացնում է ազգը, բայց մեղքը ազգերը նվազեցնում։ Խելացի սպասավորը հաճելի է թագավորին, իր փութաջանությամբ նա թոթափում է անարգանքը, բարկությունը կործանում է նույնիսկ իմաստուններին։ Սիրալիր պատասխանը մեղմացնում է զայրույթը, բայց խիստ խոսքը բարկություն է հարուցում։ Իմաստունների լեզուն գիտե բարիքը, իսկ անզգամների բերանը խոսում է չարիքների մասին։ Տիրոջ աչքը ամեն տեղ դիտում է չարերին և բարիներին։ Բուժող լեզուն կյանքի ծառ է, և ով պահում է այն, նրա հոգին պիտի լցվի։ Անզգամն անարգում է հոր խրատը, բայց հանդիմանությանը հնազանդ որդին ողջախոհ է։ Արդարության ավելացումով ավելանում է զորությունը, բայց ամբարիշտները արմատախիլ պիտի լինեն երկրից։ Արդարների տները պիտի մնան մեծ զորությամբ, բայց ամբարիշտների պտուղները պիտի ոչնչանան։ Իմաստունների շուրթերը իմաստություն են հաստատում, անմիտների սրտերը անսխալ լինել չեն կարող։ Ամբարիշտների զոհագործությունները պիղծ են տիրոջ առջև, բայց ուղղամիտների ուխտը հաճելի է նրան։ Ամբարիշտների ճանապարհները պիղծ են տիրոջ առջև, բայց ով հետևում է արդարությանը, Տերը սիրում է նրան։ Անմեղի խրատն ընդունելի է մերձավորների համար, բայց ով ատում է հանդիմանությունը, պիտի վախճանվի անարգանքով։ Դժողքն ու կորուստը հայտնի են տիրոջ առջև, էլուր մնաց մարդկանց սրտերը։ Մեծամիտը չի սիրում իրեն հանդիմանողին և չի հաղորդվում իմաստունների հետ։ Սրտի բերկրանքից ծաղկում է դեմքը, իսկ տրտում հոգին շրջում է թախծոտ։ Ուղիղ սիրտը իմաստություն է որոնում, բայց անզուսպ բերանը ծանոթ է չարիքներին։ Չարի աչքն ամեն ժամանակ սպասում է չարիքի, բայց բարի աչքը պիտի խաղաղվի ամեն ժամ։ Լավ է քիչ բաժինը տիրոջ երկյուղով, քան թե շատ գանձը առանց երկյուղացության։ Լավ է բանջարեղենի ճաշ ուտել սիրով ու շնորհքով, քան թե մսուրի արչարի միս թշնամությամբ։ Զայրացկոտ մարդը կռիվ է հարուցում, բայց համբերատարը խաղաղեցնում է այն։ Համբերատար մարդը մեղմում է դատաստանը, բայց ամբարիշտն ավելի է գրգռում այն։ Ծույլի ճանապարհը ծածկված է փշերով, բայց հարթ ու բաց է ջանասերի ճամփան։ Իմաստուն որդին ուրախացնում է հորը, իսկ անմիտ որդին արհամարում է մորը։ Անմիտ մարդու սիրտը կարոտ է խելացի խորհրդի, բայց խելացի մարդն ինքն է ուղղում իր ընթացքը։ Իրենց խորհուրդը հապաղում են հայտնել նրանք, որ չեն հարգում իրենց խորհրդակիցներին։ Խորհուրդները հաստատ են մնում խոհեմների սրտում, բայց անզգամը չի հետևում նրանց և չի ասում պատշաճ բան, որ բարի լինի ընդհանուրի համար։ Իմաստունի խորհուրդը կյանքի ճանապարհ է, և մարդ դրանով դժողքից խորշելով կփրկվի։ Տերը կործանում է ոխակալների տները, բայց որբերի և այրիների սահմանը հաստատ է պահում։ Անիրավ խորուրդը պիղծ է տիրոջ առջև, բայց սրբերի խոսքերը պարկեշտ են։ Կաշարակերը սպանում է իր հոգին, բայց կաշարք ատողը պիտի ապրի։ Ողորմությամբ ու հավատով մաքրվում է մեղքը, և տիրոջ երկյուղով ամեն ոք խորշում է չարից։ Արդարների սրտերը խորում են հավատի մասին, բայց ամբարշտի բերանը իբրև պատասխան ունի չարիքը։
Տիրոջը հաջելի են արդար մարդկանց ճանապարհները, նրանց շնորհիվ ճշնամիները դառնում են բարեկամներ։ Աստված հերոյ է ամբարիշտներից, բայց նա լսում է արդարների աղոթքը։ Լավ է քիչ վերցնել արդարությամբ, քան թե շատ արդյունք ստանալ առանց երկյուղացության։ Մարդու սիրտը պիտի խորի իրավունքի մասին, որպեսզի Աստված ուղի նրա ընթացքը։ Բարին տեսնող աչքը ուրախացնում է սիրտը, իսկ բարի լուրը պարարում է ոսկորները։ Խրատ մերժող նատում է իր հոգին, բայց հանդիմանություն լսողը խոհեմություն պիտի ստանա։ Տիրոջ երկյուղը խրատ է և իմաստություն, և փառքը ծագում է դրանից։ Ինչ որ մարդ դրել է սրտում, վերաբերում է իրեն, բայց տիրոջից է նրա լեզվի պատասխանը։ Խոնար մարդու բոլոր գործերը հայտնի են տիրոջը, և տերն է դատում հոգիները։ Քո գործերը հանձնիր տիրոջ ձեռքը, և քո մտադրությունները պիտի կատարվեն։ Ինչպիսի մեծության էլ հասնես, դու քեզ խոնար պահիր, և դու շնոր կգտնես տիրոջ առջև։ Տերն ամեն ինչ արել է մի նպատակի համար, ամբարիշները չարորը պիտի մատնվեն կորստյան։ Ամեն մեծամիտ պիղծ է տիրոջ առջև, և ով զուր տեղը ձեռնամուխ է լինում չարիքի, չի արդարացվելու։ Բարու ճանապարհի սկիզբը արդարություն գործելն է, և Աստծուն ավելի հաճելի է աղոթքը, քան զոհ մատուցելը։ Ով փնտրում է տիրոջը, նա գիտություն կգտնի արդարության փանդերց, և ովքեր ուղիղ սրտով փնտրեն նրան, խաղաղություն կգտնեն։ Աստծու բոլոր գործերը արդարությամբ են արված, ամբարիշտն էլ պահվում է չար օրվա համար։ Լավ է քիչ վերցնել տիրոջ երկյուղով, քան թե մեծ գանձեր ամբարշտությամբ։ Մարդու սիրտը պիտի խորի իրավունքի մասին, որպեսզի Աստված էլ ուղի նրա ընթացքը։ Թագավորների մասին։ Թագավորի շուրթերին մարգարեական պատգամ կա, և նրա վերանը չի սխալվի դատաստանի ժամանակ։ Կշրաքարի արդարությունը տիրոջից է, արդար նժարներ են նրա գործերը։ Ով չարիք է գործում, նա գարշելի է թագավորի համար, քանի որ նրա իշխանության աթոռը հաստատ է մնում արդարության շնորհիվ։ Արդար շուրթերը հաճելի են թագավորին, քանի որ Տերը սիրում է ուղիղ խոսքը։ Թագավորի զայրույթը մահվան պատգամաբեր է, բայց իմաստունը մեղմացնում է այն։ Թագավորի որդու երեսի լույսը կյանք է, և նրա բարեհաճությունը սպասվող անձրևաբեր ամպիպես է։ Ընկերային և բարոյական կյանքը։ Առավել ցանկալի է իմաստություն ստանալ, քան ոսկի, և առավել բաղձալի է խոհեմություն ձեռք բերել, քան արծաթ։ Կյանքի շավիղները հեռացնում են չարիքներից, և արդարության ճանապարհների վրա է գտնվում կյանքի երկարությունը։ Խրատ ընդունողը բարիքների մեջ կլինի, և հանդիմանություն պահողը կիմաստնանա։ Տիրոջ ճանապարից զգույշ գնացողը պահպանում է իր անձը, և կյանքը սիրողը զսպում է իր լեզուն։ Կործանմանը նախորդում է թշնամանքը, անկմանը չար բարքը։ Լավ է հեզասիրտ լինել խոնարների հետ, քան ավար բաժանել ամբարտավանների հետ։ Գործի մեջ խելացի մարդը բարիքներ կգտնի, և երանելի է նա, ով հույսը դնում է տիրոջ վրա։ Իմաստուններին և հանճարներին անմիտ են կոչում, բայց նրանց, որ քաղցր մեղցր խոսքեր ունեն, ավելի շատ են լսում։ Միտքը կյանքի աղբյուր է այն ունեցողի համար, բայց անմիտների խրատը չար է։ Իմաստունի սիրտը գիտե իր բերանի խոսքը, և նա իր շուրթերով իրավադատությունը խորում։ Բարի խոսքը մեղրի խորիսխ է, և հոգու բժշկություն է նրա քաղցրությունը։ Ճանապարհներ կան, որ մարդու աչքին ուղիղ են թվում, բայց նրանց վերջավորությունը տանում է դեպի դժոխքի հատակ։ Աշխատողը վաստակում է իր անձի համար, իր կորուստը հեռուվանելով իրենից, բայց անմիտը կորուստը կրում է իր բերանի մեջ։ Անազգամ մարդն իր հոգում չարիքներ է հղանում,
և կրակ է կուտակում իր շուրթերի վրա։ Խորամանկ մարդը չարիքներ են յութում, չարության բորբոքում են նենգության լապտերը և բարեկամներին բաժանում է իրարից։ Անորեն մարդը փորձության է ենթարկում իր բարեկամներին և նրանց ստանում է վատ ճանապարներով։ Նա, որ իր աչքերը փակում և ծուրբաները խորում, որ շուրթերը փակ ամեն տեսակ չարիքները մտորում, այդպիսին չարի հնոց է։ Ծերությունը պարծանքի պսակ է, որ մարդ գտնում է միայն արդարության ճանապարին։ Համբերատար մարդը լավ է հզորից, իմաստություն ունեցողը, մեծատարած հանդեր ունեցողից, իսկ բարկությունը զսպողը մեծազոր քաղաք գրավողից։ Անիրավների չարիքները նորից իրենց ծոցն են դառնալու, քանզի տերն է սահմանում բոլորի իրավունքը։ Լավ է մի պատար համով հացը խաղաղությամբ, քան մի սուբարիքով լի տունը թշնամությամբ։ Խելացի ծառան պիտի իշխի անմիտ տերերի վրա, և ժառանգությունը պիտի բաժանի եղբայրների հետ։ Ինչպես արծաթը և ոսկին փորձվում են քուրայի մեջ, այնպես էլ Աստված ընտրում է սրտերը։ Չարագործը հնազանդվում է անօրենի լեզվին, բայց արդարը չի նայում ստախոշուրթերին։ Հավատարիմ մարդու համար ամբողջ աշխարը լի է հարստությամբ, բայց անհավատարիմը մեկ գրոշ իսկ չունի։ Ով ծաղրում է աղքատին, նա զայրացնում է նրա արարչին, և ով հարվացում է ընկածին, նա չի արդարացվելու, բայց ով խղճում է, ողորմություն պիտի գտնի։ Ծերերի պսակն իրենց որդիների որդիներն են, որդիների պարծանքը իրենց հայրերը։ Անզգամներին վայել չեն ճշմարտախոս շուրթերը, և ոչ էլ արդարներին ստախոս շուրթերը։ Խրատը այն ունեցողի համար նրա շնորի վարձն է, և նա դեպի որ կողմն էլ դառնա, հաջողություն պիտի գտնի։ Հանցանքը ծածկողը բարեկամություն է փնտրում, բայց այն բացահայտողը բարեկամներին և ընտանիքը բաժանում է իրարից։ Սպառնալիքները փշրում են իմաստունների սրտերը, բայց անմիտը թեկուզ և բազում հարվածներ ուտի չի ազդվում։ Ամեն չարակամ հակարակություն է հարուցում, բայց տերն էլ անողորմ հրեշտակ է ուղարկում նրա դեմ։ Հոգսը ծանրանում է իմաստունի սրտին, իսկ անմիտները մտածում են չարիքների մասին։ Ով բարիքի փոխարեն չարիք է հատուցում, չարը չի պակասի նրա տնից։ Արդարության սկիզբը խոսքին իշխանություն է տալիս, իսկ հակարակությունը և կռիվը տանում են դեպի չքավորություն։ Ովքեր անիրավին համարում են արդար ու արդարին անիրավ, նրանք պիղծ ու գարշելի են տիրոջ առջև։ Ինչպես է անմիտը հարստություն գտնում, քանի որ չգիտե, թե ինչ բան է իմաստությունը։ Նա, որ շատ վեր է բարձրացնում իր տունը, պատճառ է դառնում նրա կործանման, իսկ ով խուսափում է ուսումից, պիտի ընկնի չարիքի մեջ։ Բարեկամներ կարող ես ունենալ ամեն ժամանակ, բայց եղբայրներդ քեզ պետք են վշտի ժամանակ, քանզի հենց դրա համար էլ ծնվել են նրանք։ Անմիտ մարդը պարում և ցնծում է բարեկամների համար երաշխավոր լինելիս, վնասասերը ուրախանում են նրանց վեճ ու կռվի ժամանակ։ Նա, որ շատ վեր է բարձրացնում իր տունը, պատճառ է դառնում նրա կործանման, և խստասիրտն էլ բարիք չի գտնի։ Լեզվով հեխեղուկ մարդը պիտի ինքնի չարիքի մեջ, և անզգամի սիրտը ցավ է իր մարմնի անդամների համար։ Հայրը չի կարող ուրախ լինել անխելք որդու համար, բայց խելացի որդին ուրախացնում է մորը։ Ուրախ սիրտը առողջարար է, հոգսերի մեջ ընկած մարդու ոսկորները ցամաքում են։ Կաշարքի համար գիրկը բացողը հաջողություն չի գտնի իր ճամփին, ամբարիշտը խոտորվում է արդարության ճանապարներից։ Հանճարեղ մարդու երեսն իմաստուն է, իսկ անմիտ մարդու աչքերը այս ու այն կողմ են նայում։ Անմիտ որդին հորտրտմությունն է և դառն ցավ է իր ծնողների համար։ Արդար մարդուն տույժի ենթարկելը բարի գործ չէ, և ոչ էլ իրավունքի մեջ իշխանին ընկելը արդարի նկատմամբ։ Իր խիստ խոսքը զսպողն իմաստուն է, համբերատարը խելացի։
անմիտ մարդուն հարցրին, թե ինչ է իմաստությունը, եւ նա գտնում է արդյոք, որ իմաստություն կա, նա պապանձվեց եւ կարծեցին, թե իմաստուն է։ Ով ցանկանում է բարեկամներից հրաժարվել, պատճառներ է փնտրում։ Այդպիսին ամեն ժամանակ նախատինք պիտի կրի։ Իմաստությունը պակասամիտի համար ոչ մի բանի պետք չէ, քանի որ նա կվարվի առավել անզգամությամբ։ Ամբարի շնարհամարում է չարիքները, երբ հասնում է դրանց խորքերը, բայց իր վրա էլ անարգանք ու նախատինք են հասնում։ Խորուրդը խոր ջուր է մարդու սրտում, բխող գետ է և կյանքի աղբյուր։ Վայել չէ աչառու լինել ամբարշտի նկատմամբ և ոչ էլ դատաստանի ժամանակ արհամարել արդարի իրավունքը։ Անզգամի շուրթերը նրան հասցնում են չարիքների, և նրա հանդուգն բերանը մահ է հրավիրում իր վրա։ Անզգամի բերանը կործանում է նրա համար, և նրա շուրթերը որոգայթ են իր հոգու համար։ Վատին կործանում է վախը, իսկ կնաբարո անձինք պիտի քաղցի մատնվեն։ Ով իր հոգին չի բուժում իր գործով, նա իրեն ապականողի եղբայրն է։ Տիրոջ անունը հայտնի է նրա զորության մեծությունից, և դեպի նա ընթացող արդարները բարձրանում են։ Մեծատուն մարդու հարստությունն ամուր քաղաք է նրա համար, և նրա փառքը մեծ հովանի ունի։ Տղամարդու սիրտը գորոզանում է կործանումից առաջ և խոնարհվում է փառքի հասնելուց առաջ։ Ով առանց բան լսելու պատասխան է տալիս, դա անզգամություն է նրա համար և նախատինք։ Իմաստուն ծառան մեղմացնում է մարդու ցասումը, բայց ով կարող է դիմանալ մարդու սնեղ սրտությանը։ Խելացի սիրտը ձեռք է բերում ճանաչում, իմաստունների ականջները փնտրում են ուսանելի խորհուրդներ։ Ընցաներն ընդլայնում են մարդու շրջապատը և նրան նստեցնում իշխանների հետ։ Արդարն ինքն իր մասին չարախոսում է իր խոսքի սկզբին, երբ սկսում է հանդիմանվել ոսոխի կողմից։ Լուրումունչ մնալը մեղմացնում է հակառակությունները և զորեղների միջև վճռում է հարցը։ Եղբորից օգնություն ստացած եղբայրը նման է ամուր քաղաքի, նա հզոր ու բարձր է, ինչպես հաստատուն թագավորությունը։ Մարդ իր բերանի պտխով պիտի կշտացնի իր փորը և իր շուրթերի պտխով պիտի հագենա։ Մահն ու կյանքը լեզվի ձեռքին են, և ով հաղթահարում է, այն պիտի վայելի նրա պտուղը։ Ով բարիկին է գտել, շնորք է գտել և ուրախություն է ստացել Աստծուց։ Ով հերացնում է բարեբարո կնոջը, նա հերացնում է բարիկը, իսկ ով շնաբարո կին ունի, նա անմիտ է և անբարիշտ։ Աղքատն աղաչում է ողոքիչ խոսքով, բայց հարուստը հանդուգն պատասխան է տալիս։ Տղամարդը լկտիության պատճառով է բուզանոց գնում, մոտիկ բարեկամը լավ է հեռավոր եղբորից։ Լավ է տգետ լինել, բայց միամիտ, քան թե անզգամ ու շաղակրատ։ Տգետությունն էլ սակայն լավ չէ հոգու համար, և ով իր ոտքերին ստիպում է շտապել, սխալներ է գործում։ Մարդու անզգամությունը ապականում է նրա ճանապարհները, բայց իր սրտում նա մեղքը գցում է Աստուծո վրա։ Հարստությունը ավելացնում է շատ բարեկամներ, բայց աղքատը բաժանվում է նույնիսկ հարազատ բարեկամից։ Ստախոս վկան առանց պատժի չի մնա, և չի փրկվի նա, ով զուր տեղն է մեղադրում։ Շատերն են հաջող է խոսում թագավորի դիմաց, բայց ամեն մի չարական պիտի նախատվի մարդկանցից։ Ով ատում է իր աղքատ եղբորը, ինքն էլ հեռու պիտի լինի նրա սիրուց։ Բարի խորուրդը մերձեցնում է իրեն ճանաչողին, և իմաստուն մարդը կգտնի այն։ Ով խիստ բան է անում չարամտորեն, նա չարիք է գործում, և ով վեճեր է հարուցում, փրկություն չի գտնի, մանավանդ որ այնպիսի բան է անում, որ չի վերաբերում իրեն։ Խելք ձեռք բերողը սիրում է իր հոգին, և իմաստություն պահողը բարիք է պահում։ Ստախոս վկան առանց պատիժ չի մնա, և ով թշնամանք է բորբոքում, ով չարություն է գրգռում, պիտի կործանվի։ Անզգամին վայել չէ փափկակեցությունը, և ոչ էլ գորոզությունը ծառային, երբ նա սկսի իշխել։ Գթասիրտ մարդը համբերատար կլինի, և նրա համար պարծանք է բարձր լինել անզգամներից։ Թագավորի սպառնալիքը նման է առյուծի մրնչյունի,
իսկ նրա զվարթությունը դալարիքի վրա կաթած ցողի։ Անմիտ որդին ամոթանք է հոր համար, ընդունելի չէ բոզերի վարձով կատարված ուխտը։ Տներն ու ստացվածքը հայրերը բաժանում են որդիներին, բայց առաքինի կին Աստված է տալիս տղամարդուն։ Ծուլությունը հատուկ է թուլամորթին, եւ գործ անել չսիրող մարդը քաղցած կմնա։ Պատվիրաններ պահողը պահպանում է իր անձը, բայց նա, ով արհամարում է իր ճանապարհը, պիտի կործանվի։ Աղքատին ողորմություն տվողը փոխ է տալիս Աստծուն, եւ ըստ նրա տվածի էլ Աստված պիտի հատուցի նրան։ Խրատիր որդուդ, որպեսզի այդպես բարի հույս լինի քեզ համար, եւ մի նայիր նրա թշնամական վերաբերմունքին։ Եթե դու բրածեց անես նրան, նա չի մեռնի, բայց նրա հոգին կփրկես մահից։ Չարաբարո մարդը շատ է տուժելու, եւ եթե ավելի դաժան վարվի, հոգին էլ վրա կտա։ Լսիր, որդյակ, հորդ խրատը, որպեսզի իմաստուն դառնաս հետագայում։ Բազմաթիվ խորհուրդներ կան մարդուս սրտում, բայց Աստծո խորհուրդը մնում է հավիտյան։ Մարդու ողորմածությունը նրա հոգու պտուղն է, եւ արդար աղքատը լավ է, քան ստախոս հարուստը։ Տիրոջ երկյուղը կյանք է մարդու համար, ով չունի այդ երկյուղը, մոլորված շրջում է դռներին, ապրում է այն տեղերում, ուր հավիտյան այցելու չի ունենա։ Ով անգործությամբ ձեռքերը թաքցնում է ծոցում, նա իր ձեռքը նույնիսկ իր բերանն էլ չի տանի։ Անզգամի պատիժը տեսնելով, անմեղն ավելի խելացի է դառնում, իսկ եթե հանդիմանես իմաստունին, նա առավել իմաստություն կունենա։ Այն որդին, որ անարգում է հորը և հեռացնում մորը, պիտի ամոթ կրի և նախատինք։ Հոր խրատը չպահող որդին չար խորհուրդներ է խորում։ Անմիտ երիտասարդին երաշխավոր եղողը ծաղրում է արդարությունը, ամբարիշների բերանը կուլ է տալիս դատ ու դատաստան։ Տանջանքները պատրաստված են անխելք մարդկանց համար, պատիժները անզգամների։ Գինին անառակության է մղում, հարբեցողությունը թշնամության, և ով անձնատուր է լինում դրանց, խելացի չէ։ Թագավորի պատուհասը պակաս վնասաբեր չէ առյուծի ցասումից, և ով զայրացնում է նրան, վնաս է պատճառում ինքն իրեն։ Մարդու համար փառք է հեռու մնալ հայոյանքներից, բայց ամեն մի անզգամ խառնվում է այդպիսի բաների։ Ծույլը թեև նախատվում է, բայց չի ամաչում, ինչպես մեկը, որ ցորեն է փոխառնում ամռանը։ Մարդու սրտի խորուրդը խոր ջրի պես է, բայց իմաստուն մարդը երես է հանում այն։ Մեծանուն և պատվական է գտասիրտ մարդը, բայց դժվար է գտնել հավատարիմ մարդ։ Ով անարատ է քայլում արդարության ճամփով, նա իրենից հետո երանության արժանի որդիներ պիտի թողնի։ Երբ արդար մի թագավոր նստի գահին, ոչ մի չարագործ չի վրիպի նրա աչքից։ Ով կարող է պարծենալ, թե ինքը սուրբ սիրտ ունի, կամ ով կհամարձակվի ասել, թե ինքը զերծ է մեղքերից։ Թե մեծ, թե փոքր ծուրկը շերքը և թե երկակի չափը, երկուսն էլ պիղծ են տիրոջ առջև, պիտի խափանվեն թե դրանք և թե դրանք գործադրողները, այդպես էլ պիտի խափանվի իր կյանքի մեջ նույն կերպ վարվող մարդը։ Ուղիղ են այն երիտասարդի ճամփաները, որ մաքրությամբ է ընթանում։ Ականջը լսում է, աչքը տեսնում, և երկուսն էլ Տերն է ստեղծել։ Մի սիրիր չարախոսել, որպեսզի չզրկվես կյանքից, աչքերդ բաց արա և կշտացիր հացով։ Վատ է, վատ է, ասում է գնորդը, իսկ հեռանալիս պարծենում է իր գնումով։ Կա ոսկի էլ, հանդերի հարստություն էլ, բայց գիտուն շուրթերն են թանկարժեք անոտ։ Հանիր ու վերցրու նրա հանդերցանքը, քանզի նա երաշխավոր եղավ մի օտարականի և հյուրընկալեց նրան։ Խապեության հացը քաղցր է թվում մարդու, բայց հետո նրա բերանը պիտի լցվի խիճով։ Դիտավորությունը հաստատվում է մտքի խորհուրդներով, պատերազմը մղվում է խելամտությամբ։ Գաղտնիք հայտնողը նենգամտությամբ է վարվում, մի հաղորդակցիր շողոքորդ լեզու ունեցողի հետ։ Ով հայոյում է իր հորն ու մորը, նրա լույսը պիտի հանգչի, նրա աչքերի բիբերը պիտի զգան խավարը։ Այն ժառանգությունը, որ սկզբից շուտ է ձեռք բերվել, վերջավորության չի կարող օրհնված լինել։
Մի ասա, թե վրեժ պիտի առնեմ թշնամուց, այլ համբերություն ունեցիր տիրոջան դեպ, որ նա օգնական լինի քեզ. Տիրոջ առջև պիղծ է երկու տեսակի չափը, և խարդախ կշերքը մերժելի է նրա համար. Տերն է, որ ուղում է մարդու քայլերը, էլ ինչպես մահկանացուն խելամուտ լինի իր ճանապարհներին. Որոգայթ է մարդու համար շտապելը և իր ունեցվածքից բան նվիրելը, հապճեպ ուխտ անելը և հետո զղջալը. Իմաստուն թագավորը ծրում է ամբարիշտներին և անվիտ տակ է գցում նրանց. Մարդու հոգին տիրոջ լույսն է, որը քննում է սրտի շտեմարանները. Ողորմածությունը և ճշմարտությունը թագավորի պահապաններն են, և նրանք արդարությամբ են շրջապատում նրա գաղը. Երիտասարդների զարդը իմաստությունն է, ծերերի փառքը նրանց ալեհերությունը. Չարագործների համար են թե վերքերն ու հարվածները և թե տանջանքները նրանց որովայնի խորքերում։ Ինչպես ջրի հոսանքը, այնպես էլ թագավորի սիրտը աստծու ձեռքին է։ Նա որ կողմ կամենա, այն կողմն էլ կդարձնի այն։ Ամեն մարդ ինքն իր աչքին արդար է թվում, բայց Տերն է դատում սրտերը։ Արդարություն գործելը և ճշմարտություն խոսելը ավելի հաճելի է տիրոջը, քան զոհերի արյունը։ Ամբարտավանը մեծամիտ է իր հողորտանքի մեջ, ամբարիշների լապտերը մեղքն է։ Կարճ խորհրդածությունն էլ կարող է առատություն բերել, սակայն ամեն մի հապճեպություն կարոտություն է բերում։ Ով հարստություն է կուտակում լեզվի ստությամբ, նա գնում է սնոտի բաների հետևից և պիտի հասնի մաղվան որոգայթների։ Ամբարիշները պիտի կործանվեն, քանզի չեն ուզում գործադրել իրավունքը։ Խոտորնակին աստված խոտոր ճանապար է առաքում, քանզի տիրոջ գործերը սուրբ են և ուղիղ։ Լավ է բաց օդի մեջ մի անկյունում ապրել, քան անիրավությամբ ծեփված և խառնակ տան մեջ։ Ամբարշտի հոգին չարիքներ է ցանկանում, և նա ողորմածություն չի գտնի ոչ ոքից։ Անխելքի պատիժը տեսնելով, անմեղն ավելի խորագետ է դառնում, իմաստունն էլ խորելով դառնում է առավել գիտուն։ Արդարին մտահոգում է ամբարիշների սիրտը, բայց չարիքներն էլ ապականում են ամբարիշներին։ Ով իր ականջը փակում է տնանկին չլսելու համար, ինքն էլ երբ կանչի տիրոջը, Տերն էլ իրեն չի լսի։ Գաղտնի պարգևը մեղմացնում է բարկությունը, իսկ ով խնայում է պարգև տալ, զայրույթ է հարուցում։ Իրավունքի գործադրումը ուրախություն է արդարի համար, բայց սուրբ գործը պիղծ է թվում չարագործներին։ Արդարության ճանապարից մոլորված մարդը հանգրվան է գտնում հսկաների ժողովում։ Ով ուրախություն է սիրում, կարիքի մեջ կընկնի, ով գինի ու ձեթ է սիրում, չի հարստանա։ Անորենն արդար մարդու համար փրկանք պիտի լինի, երդմնազանցը ուղամիտ մարդկանց համար։ Լավ է բնակվել անապատում, քան թե անզգամ, լեզվանի և բարկացկոտ կնոջ հետ։ Իմաստունի բերանը ցանկալի գանձ է պահում, բայց տգետները կուլ են տալիս այն։ Նա, ով հետևում է արդարության և ողորմածության ճանապարհին, կյանք, արդարություն և փառք պիտի գտնի։ Իմաստությունը հասավ ամուր քաղաքներին և քանդեց այն ամրոցները, որոնց վրա հույս էին դրել ամբարիշտները։ Ով զսպում է իր բերանն ու լեզուն, իր անձը պահպանում է նեղությունից։ Դաժանը, հանդուգն ու գորոզը կոչվում են չարագործ, իսկ ով ոխ է պահում, անորեն է։ Ծույլին սպասում են ցանկությունները, որովհետև նրա ձեռքերը հոժար չեն որևէ բան անելու։ Ամբարիշտ ամեն օր չարիքների ցանկություն է հղանում, իսկ արդարն առանց խնայելու ողորմություն է տալիս։ Ամբարիշտների զոհաբերումները պիղծ են տիրոջ առջև, որովհետև մատուցվում են անորեն խորհրդով։ Ստախոս վկան կորստյան պիտի մատնվի, խոնար մարդը խոսում է զգուշությամբ։ Ամբարիշտ մարդը դեմտ է ելնում հանդուգն երեսով, բայց արդարն ինքը գիտի իր ճանապարը։ Աստծո համեմատությամբ մարդ ոչ իմաստություն ունի, ոչ արիություն և ոչ էլ խորուրդ։ Երիվարը պատրաստվում է պատերազմի օրվա համար, բայց տիրոջից է գալիս հաղթանակի օգնությունը։ Բարի անունը լավ է մեծ հարստությունից, ընտիր շնորքը արծաթիցո ոսկուց։ Հարուստն ու աղքատը հանդիպում են իրար, երկուսին էլ այցելում է Տերը։ Չարագործին պատժված տեսնելով, խորագետն ավելի հաստատությամբ է խրատում իրեն, բայց անմիտները զանցառնելով այն
ավելի են վնասվում։ Տիրոջ երկյուղն իմաստության սկիզբն է, դա է և հարստությունը, և փառքը, և կյանքը։ Թյուրամիտ մարդկանց ճանապարհներին տատասկ կա և որոգայթ, բայց ով զգուշանում է իր հոգու համար, հեռանում է նրանից։ Երիտասարդը դաստիարակվում է ըստ իր ընտրած ճանապարհի և ծերության ժամանակ էլ չի հեռանում դրանից։ Աղքատները պիտի տիրեն հարուստներին և ծառաները պիտի փոխտան իրենց տերերին։ Ով անզգամություն է ցանում, չարիքներ է հնձելու և պատուհաս է կրելու իր գործերին համապատասխան։ Աստված սիրում է ուրախ և առատաձեռն մարդուն, աղքատին ողորմություն անողն ինքն էլ պիտի կերակրվի, որովհետև տնանկին իր հացից է բաժին հանել։ Կաշարք տվողը հաղթություն և պատիվ է ձեռք բերում, բայց կաշարքը սպանում է առնողների հոգին։ Ժանտ մարդուն դուրս վրնդիր ատյանից, և հակարակությունը կվերանա նրա հետ, որովհետև երբ նա նստած է լինում ատյանում, անարգում է բոլորին։ Տերը սիրում է մաքուր սիրտը, և բոլոր անարատ մարդիկ ընդունելի են նրան։ Թագավորը հովվում է շուրթերով, տիրոջ աչքերը պահպանում են գիտությունը, բայց Տերն արհամարում է անորեն խոսքերը։ Ծույլը պատճառ է բռնում և ասում. «Ճամփին արյուծ կա, փողոցների մատույցներում մարդասպաններ, անորենի բերանը խորհոր է, և տիրոջն ատելի անձը նրա մեջ պիտի ընկնի»։ Վատ ճանապարհներ կան մարդու առջև, և նա չի ուզում հետ դառնալ դրանցից, բայց հարկավոր է հետ դառնալ ծուռ ու վատ ճանապարհից։ Անմտությունը բորբոքված է երիտասարդի սրտում, ուրեմն գավազանը և խրատը հեռու են նրանից։ Աղքատին զրպարտողը բազմացնում է իր չարիքները, և նա, ով զրկում է նրան և տալիս է հարստին, կարոտության մեջ պիտի մնա։ Երեսուն իմաստուն խոսքեր։ Ականջդ մոտ պահիր իմաստունների խոսքերին, լսիր իմ խոսքերը, հաստատիր սրտիդ մեջ և կիմանաս, որ դրանք բարի են։ Եվ եթե դրանք պահես սրտիդ մեջ, կուրախացնեն քեզ և միշտ կմնան շուրթերիդ վրա։ Որպեսզի քո հույսը տիրոջ վրա լինի, ես քեզ ցույց կտամ նրա ճանապարհները։ Եվ դու այդ խոսքերը երից ես գրիր հոգուդ մեջ, քո մտքի, գիտության և բանականության մեջ։ Ահավասիկ ես քեզ սովորեցնում եմ ճշմարիտ խոսքեր և գիտություն, որպեսզի քեզ հարցնողներին հոժարությամբ ճշմարտության խոսքերով պատասխաններ տաս։ Մի բռնացիր աղքատի վրա, որովհետև նա խեղճ է, և մի անարգիր տնանկին դատարանի մեջ, որովհետև Տերն է նրա դատն ու դատաստանն անելու, և Տերն է, որ անկորուստ պիտի փրկի քո հոգին։ Ընկեր մի լինի բարկացկոտ մարդուն, և մի առնչվիր դյուրաբորբոք բարեկամի հետ, որ չլինի թե սովորես նրա ճանապարհները, և ծուղակն ընկնելով խեղտամախ լինես։ Որևէ մեկից ակնածելով, պարտքի համար անձդ երաշխավոր մի դարձրու, որովհետև եթե չունես, որտեղից պիտի վճարես, և ինչու առնեն տանեն քո անկողինը, որի վրա հանգստանում են կողերդ։ Մի փոփոխիր քո հայրերի դրած հավիտենական սահմանները։ Իր գործի մեջ փուտկոտ և խելամիտ մարդուն պետք է կանգնեցնել թագավորների և ոչ թե ծույլ ու անպետք մարդկանց առջև։ Երբ հզորների հետ սեղանն ստես ընթրիքի, ուտելուց առաջ լավ իմացիր, թե ինչ են դրել քո առաջ, և նոր միայն ձեռքդ մեկնիր։ Իմացիր նաև, որ դու ևս պարտավոր ես նույնը պատրաստել։ Եվ եթե ագահ էլ լինես, մի ցանկացիր նրա խորտիկները, քանի որ դրանք էլ կանցնեն կգնան սուտ կյանքի հետ։ Եթե ունևոր չես, մի ձգտիր հասնել հարստին, այլ քո իմաստությամբ հեռացիր նրանից։ Հենց որ աչքը տնկես մի բանի վրա, այն իսկույն կչքանա։ Հարստությունն արծվի թևերը շինում իր համար և վերադառնում է իր նախնիների տունը։ Չարաչք մարդու հետ հաց մի կեր, և մի ցանկացիր նրա կերակուրը, քանզի նա ուտում և խմում է այնպես, ինչպես մեկը մազ կուլտար։
Նրան մի ընդունիր քո տունը եւ քո հացը մի կեր նրա հետ, քանի որ նա նող կանք կպատճառի քեզ եւ կապականի քո բարի խոսքերը։ Ամենևին բան մի ասա անզգամիական ջին, որ նա չանարգի քո իմաստուն խոսքերը։ Մի փոփոխիր վաղեմի սահմանների նշանները եւ ձերք մի դուր որբերի ունեցվածքին, որովհետեւ հզոր է նրանց պաշտպանը, Տերը, եւ նրանց դատը նա կպաշտպանի քո դեմ։ Սիրտդ տուր խրատին եւ ականջներդ պատրաստ պահիր իմաստության խոսքերը լսելու համար։ Քո խրատը մի խնայիր երեխային, որովհետև եթե գավազանով էլ խփես նրան, չի մեռնի, դու նրան կհարվածես գավազանով, բայց նրա հոգին կփրկես մահից։ Որդիակ, եթե քո սիրտն իմաստուն լինի, ապա կուրախացնես և իմ սիրտը։ Իմ շուրթերը պիտի ձուլվեն քո շուրթերին, միայն թե դու ուղիղ խոսես։ Թող քո սիրտը չնախանձի մեղավորներին, այլ միշտ տիրոջ երկյուղը պահիր սրտիդ մեջ։ Եվ եթե պահես, դու զավակ կունենաս և քո հույսը չի կտրվի։ Լսիր, որդիակ, իմաստուն եղիր և ուղիր քո սրտի խորհուրդները։ Մի լինիր հարբեցող և մի նախանձիր իրենց մարմինը մսով պարարտացնողներին, որովհետև գինեմոլն ու բոզարածը պիտի աղքատանան, և քնի մեջ թմրած ամեն մարդ պիտի քրչոտ հանդերձ հագնի։ Լսիր, որդիակ, քեզ ծնող հորը, և մի արհամարիր քո մոր ծերությունը։ Ճշմարտություն ձեռք բեր, և չթողնես իմաստությունը, խրատը և խոհեմությունը։ Արդար հայրը բարությամբ է կրթում զավակին, և նրա սիրտը պիտի ուրախ լինի իմաստուն որդու համար։ Թող քո հայրն ու մայրն ուրախ լինեն քեզ համար, և թող ուրախանանա, ով ծնել է քեզ։ Տուր ինձ, որդիակ, քո սիրտը, և թող աչքերդ սպասեն ինձ իմ ճանապարհին։ Օտար տունը ծակ կարաս է, օտար բանը նեղ ջրհոր։ Եվ ով այնտեղ է շտապում, շուտով պիտի կործանվի, և ամեն մի անորեն պիտի ջնջվի սպառ։ Ում համար է վայրը, ում համար է խրովությունը, ում համար են դատաստանները, ում համար են դաժանություններն ու տարակուսանքները, ումն են աչն ու ձախ տրված հարվածները, և ումն են հարվածից կապտած աչքերը։ Ոչ արդյոք նրանցը, ովքեր տարվում են գինով, ովքեր նայում են, թե որտեղ գինարբուկ կա։ Մի հարբեք գինով, այլ զրուցեցեք արդար մարդկանց հետ, և խոսեցեք միմյանց հետ հրապարակներում։ Իսկ եթե աչքդ գցես թաս ու բաժակի, հետո պիտի սանդի կոթի պես տկլոր մանգաս, վերջն էլ օձից խայթվածի պես պիտի ցած ընկնես, և գինին, ինչպես իժի թույն, պիտի տարածվի քո մեջ։ Եվ երբ աչքերդ օտարկին տեսնեն, բերանդ խառն ու շփոթ պիտի խոսի, և պիտի ծփաս, ասես ծովի մեջ, ինչպես նավավարը սաստիկ մրժիկի մեջ։ Եվ պիտի ասես, ինձ ծեցում էին, բայց ես ցավ չէի զգում, ինձ ծաղրում էին, բայց ես չէի գիտակցում, երբ է բացվելու առավոտը, որ վեր կենամ գտնեմ, թե ում հետ պիտի էլի շրջեմ։ Որդիակ իմ, մի նախանձիր չար մարդկանց, և մի ցանկացիր ապրել նրանց հետ, որովհետև նրանց սիրտը խաբեություն է խորում, և նրանց շուրթերը խոսում են ցավեր պատճառելու մասին։ Տունը շինվում է իմաստությամբ, հաստատվում է խելացիությամբ, և շտեմարաններն ամեն տեսակ հարստությամբ ու բարիքներով լցվում են գիտությամբ։ Իմաստունը լավ է հզոր մարդուց, և խոհեմ մարդը մեծամեծ դաստակերտներ ունեցողից։ Պատերազմը մղվում է ռազմավարությամբ, և հաջողությունը կախված է սրտի խորհուրդներից։ Իմաստությունն ու բարի խորհուրդները գտնվում են իմաստունների դռներին։ Իմաստունները չեն խոտորվում տիրոջ խոսքից, այլ խորհուրդ են անում իրենց հավաքույտներում։ Մահը պատահում է խրատ չլսողներին, իսկ անզգամը մեռնում է մեղքերի մեջ։ Պղծությունը խայտառակում է ժանտագործին, նրա չար և նեղ օրերին, քանի նա դեռ չի մեռել։ Փրկիր նրանց,
ու մահվան են տանում, եւ ոչինչ մի խնայիր մահապարտներին փրկագնելու համար։ Բայց եթե ասես, թե ես նրան չեմ ճանաչում, ոչ էլ նա ինձ, ապա իմացիր, որ Տերը ճանաչում է բոլորի սրտերը, եւ նա, որ ստեղծեց բոլորի շունչը, ճանաչում է բոլորին եւ յուրաքանչյուրին հատուցելու է ըստ նրա գործերի։ Մեղր կեր որդյակ, որովհետև հաճելի է, եւ խորիսխ, որպեսզի կոկորդդ քաղցրանա։ Այդպես էլ իմաստության գիտությունը քաղցր պիտի լինի քո հոգու համար, որովհետև եթե գտնես այն, քո վախճանը լինելու է բարի եւ չի կտրվելու քո հույսը։ Ամբարշտին մի մոտեցրու արդարների արոտին եւ մի խափվիր, որ նրա որով այնը լիքն է։ Բայց եթե արդարը 7 անգամ էլ ընկնի, պիտի կանգնի, մինչդեռ ամբարիշները պիտի տկարանան չարիքների մեջ։ Եթե թշնամի ցած գլորվի, մի տրորիր նրան, եւ եթե սայթակի, ամբարտավանությամբ մի վարվիր նրա հետ, քանզի Տերը կտեսնի, եւ դա հաճո չի լինի նրան, եւ իր բարկությունը կհեռացնի նրանից։ Մի ուրախացիր չարագործների հետ եւ մի նախանձիր մեղավորներին, որովհետեւ չարերը ժառանգորդ չեն ունենա եւ ամբարիշների ճրակը պիտի հանգչի։ Որդիակ, վախեցիր Աստծուց եւ թագավորից, եւ նրանցից ոչ մեկի դեմ մի ապստամբիր, որովհետև ամբարիչների կործանումը հանկարծահաս է լինելու, եւ ով է ճանաչելու թե մեկի, թե մյուսի պատուհասը։ Իմաստուն խոսքերի շարունակություն։ Ձեզ իմաստուններից այս էլ ասեմ, մի ամաչեք խելամուտ լինել իրավունքի մեջ, քանզի լավ չէ աչառու լինել դատաստանի ժամանակ։ Ամբարշտին արդար ասողը պիտի արժանանա ժողովուրդների անեցքին և ատելի պիտի լինի ազգերից։ Իսկ նրանք, որ կհանդիմանեն ամբարիշտներին, պիտի բարի համարվեն և բարի օրհնություն պիտի գա նրանց վրա։ Շուրթերը սիրում են բարի խոսքերի պատասխաններ, իսկ ով պատասխան է տալիս դիմադարձ խոսքերով, նա իր վրա հրավիրում է հերացման խոսքեր։ Հոգ տար դրսի գործերիդ համար, վերջացրու դաստակերտիդ աշխատանքը, ապա եկ իմ ետևից և նորից շինիր քո տունը։ Սուտ վկա մի լինիր քո ընկերոջ հանդեպ և քո շուրթերով մի խափիր նրան։ Մի ասա, թե ինչպես նա վարվեց ինձ հետ, այնպես էլ ես եմ վարվելու նրա հետ, և թե այնպես պիտի հատուցեմ նրան, ինչպես ինքն ինձ զրկեց։ Անզգամ մարդը նման է արտի, թերամիտը այգու։ Եթե անխնամ թողնես, խոպան կդառնա արտը, ամենուր մուլախոտ կբուսնի, այն կմնա լքված, գետին կթափվեն նրա ցանկապատի քարերը, բայց նա հետո միայն կասի, ես զղջացի, տեսա և ընտրեցի բարի խրատը։ Մինչև երբ պիտի պարկես, ով ծույլ, երբ պիտի զարտնես քնից։ Մի քիչ էլ որ ննջես, մի քիչ էլ նիրես, մի քիչ էլ հանգստանաս, մի քիչ էլ ձերքերը դնես կրծքիդ, եթե այդպես անես, ապա քեզ վրա պիտի հասնի աղքատությունը ինչպես ուղևոր և կարիքը արագընթաց սուրհանդակի նման։ Խոսքից զգուշացող որդին կորուստյան չի մատնվի, քանի որ նա խնամքով է ընդունում այն։ Թագավորի լեզվից թող ոչ մի սուտ բան դուրս չգա, թող նրա լեզվից խափիություն էլ դուրս չգա։ Սուր սուսեր է թագավորի լեզուն և ոչ մարմնեղ են մի բան, ով որ մոտենա դրան կխորտակվի։ Եթե նրա բարկությունը բորբոքվի, մարդկանց կկործանի իրենց հոդերով հանդերց, մարդկանց ոսկորները կպշրի և դրանք կայրի ինչպես բոց։ Մարդկանց մարմինը կնմանվի արծիվների բույններում եղած լեշի, որդյակ, վախեցիր իմ խոսքերից, և եթե դրանք ընդունես, զգույշ կլինես։ Արակներ, որ հայտնի չեն Սողոմոնի անունով և որոնք գրել են Հրեաստանի արքա Եզեկիայի բարեկամները։ Աստծու փառքը ծածկում է նրա խոսքերը, թագավորի փառքը երևում է նրա հրամանները պատվելու մեջ։ Անքննելի են երկնքի բարձրությունները, երկրի խորությունները, թագավորի սիրտը, կրակի բովից անցկացրու չմշակված արծաթը
եւ կտեսնես, որ այն կմաքրվի ամեն խառնուրդից։ Ամբարիշներին հերացրու թագավորի երեսից, եւ նրա գաղը պիտի հաստատվի արդարության վրա։ Մի պարծեցիր թագավորի մոտ, մի մոտեցիր մեծամեծների տեղերին, որովհետեւ լավ է, որ մեկը քեզ ասի. Արի վեր ինձ մոտ, քան թե գլխահակ խոնարհվես իշխանի առաջ։ Խոսիր քո աչքով տեսածի մասին, հանդգնորեն կռվի մեջ մի նետվիր, որ հետո զղջաս, եթե բարեկամդ նախատիք ես, խույս տուր, մի արհամարիր։ Գուցե բարեկամդ քեզ նախատի, և դու էլ շարունակես քո թշնամությունն ու կռիվը, և մաղվան պես ծանր լինի քեզ համար։ Շնորն ու բարեկամությունն ազատ են, քո սրտի մեջ հաստատիր դրանք, և չես նախատվի, այլ հաշտ ու խաղաղ կանցնի կյանքդ։ Պատշաճ ասված իմաստուն խոսքերը նման են սարդիոնով շարված ոսկի խնձորի։ Պայծառ շարված սարդիոն և ոսկի գինդեր են իմաստուն խոսքերը լսող ականջների համար։ Ինչպես ամռան տոթից տանջվողի համար օգնություն է ձյունգալը, այնպես էլ հավատարիմ պատգամատարը օգնություն է իրեն ուղարկողների համար, որոնք իրեն ցույցը կապել են նրա հետ։ Սուտ խոստումներով պարտեցող մարդիկ նման են սաստիկ քամիների, ամպերի ու անձրևների։ Համբերատարությամբ թագավորը հաջողություն է գտնում, մեղմ լեզուն փշրում է ոսկորները։ Երբ մեղր գտնես որդյակ, կեր չափով, չլինի թե հագենաս և փսխես։ Քո ոտքով շատ մի հաճախիր բարեկամիտ մոտ, գուցե թե քեզնից կշտանա և քեզ ատի։ Սրած սուսեր և սուր նետ է սուտ վկայություն տվող մարդը իր բարեկամի մասին։ Չարի ճանապարները և անորենի ոտքերը պիտի կորչեն նրանց չար օրում։ Ինչպես քացախն է անօգուտ վերքին, այնպես էլ մարմնին հասած ցավերից տրտմում է սիրտը։ Ինչպես ցեցը վնասում է հագուստին և որդը փայտին, այնպես էլ տրտմությունն է վնասակար մարդու սրտին։ Եթե թշնամիտ քաղցած է, կերակրիր նրան, եթե ծարավ է, ջուր տուր խմելու, քանզի այդպես անելով դու նրա գլխին կրակի կայծեր կդիզես և տերը քեզ պիտի բարություն հատուցի։ Հյուսիսային քամին ամպեր է հարուցում, լիրբ երեսը գրգռում է լեզուն։ Լավ է մենակ ապրել կտուրի տակ անկյունում, քան թե բամբասուխ կնոջ հետ բնակվել մի տան մեջ։ Ինչպես պաղջուր նախորժելի է ծարաված մարդուն, այնպես էլ ախորժելի է հեռու երկրից եկած բարի ավետիքը։ Ինչպես որ մեկը խցանելով աղբյուրի ակը խափանում է ջրի հոսանքը, այնպես էլ տգեղ է արդարի խոնարվելը ամբարիշտ մարդու առաջ։ Ինչպես որ լավ չէ շատ մեղր ուտելը, այնպես էլ հարկավոր է հարգել միայն պատվական խոսքերը։ Առանց խորհրդի գործանող մարդը նման է պարիսպները կործանված քաղաքի։ Ինչպես ցողը ամռանը և անձրևը հնձի ժամանակ, այնպես էլ պատիվը անտեղի է անզգամին։ Ինչպես թռչուններն ու ճնճղուկները զուրտեղը չեն թռչում, այնպես էլ ոչ մեկնի զուր անեծքներ չի տալիս։ Ինչպես մտրակը ձիու համար է, խթանը էշի, այնպես էլ գավազանն է անմիտների համար։ Անզգամին մի պատասխանիր ըստ նրա անզգամության, որ չլինի թե նմանվես նրան։ Բայց անզգամին նրա անզգամությանն արժանի պատասխան տուր, որպեսզի ինքն իրեն ավելի իմաստուն չկարծի։ Իր բռնած ճամփի համար նախատինք պիտի ստանա այն մարդը, որն անմիտ լրատարի հետ խոսք կուղարկի։ Խափանիր անզգամի գնալ գալը և նրա բերանի խոսքն ու առակը։ Ով պատիվ է տալիս անզգամին, նման է այն մարդուն, որ թանկարժեք քար է դնում պարսատիկի մեջ։ Հարբեցողի ձեռքերը փշերն են ծակծկում, անմիտ մարդու ձեռքերը ծառայում են անզգամին։
Բոլոր անզգամների մարմիններն էլ պիտի ալեկոծվեն շատ խրովքներից, որպեսզի խորտակվեն նրանց հիմարությունները։ Ինչպես շունը դառնում է ատելի, երբ վերադառնում է իր փսխածին, այնպես էլ անզգամն է իր չարությամբ, երբ վերադառնում է դեպի իր մեղքերը։ Ամոթ կա, որ մեղքերի մեջ է գցում մարդուն, ամոթ էլ կա, որ նրան պարգևում է փառք ու շնոր։ Մարդ եմ տեսել, որ պարծեցել է, թե ինքնիմաստուն է, բայց անզգամից ավելի շատ բան կարելի է հուսալ, քան նրանից։ Երբ ծույլին ուզում ես մի տեղ ուղարկել, ասում է, ճանապարհին առյուծ կա, հրապարակում մարդասպաններ։ Ինչպես դուրը շուր է գալիս իր ծխնիի վրա, այնպես էլ ծույլն է թավալվում իր մաղճում։ Ծույլն իր ձեռքերը թաքցնում է ծոցում և ալարում է նույնիսկ իր բերանը տանել։ Ծույլն իր աչքին ավելի իմաստուն է թվում, քան այն անձը, որ հարստության բարի լուր է ավետում։ Ուրիշի դատ ու վեճին խառնվող մարդը նման է նրան, ով ձեռքը գցում է շամպոչը բռնելու։ Փորձող անձեր կան, որ առարկում են մարդկանց, բայց երբ որևէ մեկը շտապում է կանխել, հակադրվելով նրանց, ընկճվում են։ Այդպես էլ վարվում են այն բոլոր մարդիկ, որ դարանամուտ են լինում իրենց բարեկամների հանդեպ, բայց երբ կշտամբանքի են ենթարկվում, ասում են, մենք կատակ էինք անում։ Շատ փայտ ավելացնելուց բորբոքվում է կրակը, բայց ուր երկմիտ մարդ չկա, այնտեղ դադարում է վեճը։ Կրակարանը շիկանում է ածուխից, փայտը բորբոքում է կրակը, բանսարկուն էլ հրահրում է կռիվը։ Շողոքորդների խոսքերը փաղաքշող են, բայց դառնում են կռվի բուն։ Նենգամտությամբ տրված արծաթը նման է խեցու, ողորկ շուրթերը թաքցնում են տրտում սրտերը։ Ով լաց է լինում թշնամու վրա, շուրթերով հայտնում է ամեն ինչ, մինչդեռ իր սրտում նենգություն է նյութում։ Եթե քո թշնամին քեզ աղաչի և բարձր ձայնով աղերսի, մի հավատա նրան, քանզի յոթը չարիք կա նրա սրտում։ Ով թաքցնում է ատելությունը, նա հայտնի է դարձնում նենգությունը։ Բանիմաց մարդ նատյանում իր վնասը հեռու է վանում։ Ընկերոջ համար հոր փորողն ինքն է ընկնելու նրա մեջ, ով քար է գլորում ուրիշի վրա, ինքն իր վրա է գլորում այն։ Ստախոս լեզուն ատում է ճշմարտությունը, շաղակրատ բերանը խրովություն է ստեղծում։ Մի պարծեցիր վաղվա օրով, որովհետև չգիտես, թե վաղն ինչ է բերելու քեզ։ Թող քեզ քո ընկերը գովի, և ոչ թե քո բերանը, օտարը, և ոչ թե քո շուրթերը։ Քարը ծանր է, ավազը դժվար է բարձրացնել, բայց երկուսից էլ առավել ծանր է անզգամի բարկությունը։ Անողորմ է զայրույթը, բարկությունը սաստիկ, բայց ոչ մեկից էլ պակաս չէ նախանձը։ Բացահայտ հանդիմանությունը լավ է սկողված բարեկամությունից։ Լավ է բարեկամի ապտակը, քան թշնամու նենք համբույրը։ Կուշտ մարդն արհամարում է խորիսխնու մեղրը, բայց քաղցածի համար դառն բանն էլ քաղցր է թվում։ Իր բույնը լքած թռչունի նման, իր տեղից օտար վայր գնացած մարդն իրեն ստրուկ է զգում։ Յուղով, խնկով և գինիով զվարճանում է սիրտը, և հոգին թոթափվում է տրտմությունից։ Քո բարեկամին, ինչպես նաև հորդ բարեկամին, մի լքիր, և թշվառացած մի մտնիր եղբորդ տունը, մոտիկ բարեկամը լավ է հերոտեղ բնակվող եղբորից։ Իմաստուն եղիր, որդյակ, որ քո սիրտն ուրախ լինի, քեզնից հեռու վանիր նախատինքի խոսքերը։ Խորագետը տեսնում է գալիք չարիքը և խույս է տալիս, բայց անզգամներն ընդառաջ են գնում և տուժում։ Հակից հանիր հանդերցանքը նրա, ով չափից անց է թշնամանք տածում, որովհետև նա ուրիշին էլ է ապականում։ Ով առավոտ կանող բարձր ձայնով գովում է բարեկամին, նա ավելի լավ չէ, քան նրան անիծողը։ Ինչպես կաթոցը ձմեռային օրը մարդուն հանում է իր տնից, այնպես էլ անզգամ կինն է իր տնից դուրս հանում ամուսնուն։
Խստաշունչ է հյուսիսային կամին, բայց հաջողության նշան է համարվում. Երկաթը երկաթ է խարտում, մարդն էլ ընկերոջ երեսը. Թզենի տնկողը պիտի ուտի նրա պտուղը, իր տիրոջը պահողը պիտի պատիվ գտնի. Ինչպես մարդկանց դեմքերը նման չեն իրար, այնպես էլ նման չեն նրանց սրտերը. Ինչպես անհագ են դժողքն ու կորուստը, այնպես էլ անհագ են ագահ մարդու աչքերը. Տիրոջ առջև պիղծ են հանդուգն աչքերով, խրատ չլսող և ցոփ լեզու ունեցող մարդիկ. Արծաթն ու ոսկին փորձում է հալոցը, իսկ մարդուն նրան գովաբանողների բերանը. Անորենի սիրտը չարիքներ է որոնում, ուղիղ սիրտը փնտրում է գիտություն. Անզգամին կարող են ծեծ տալ և անարգել ատյանում, բայց նրա անզգամությունը չես հեռացնի նրանից. Խելամտորեն հոգատար եղիր քո հոտերի անասունների նկատմամբ, սրտացավ եղիր քո երամակների համար, որովհետև մարդու ուժը, զորությունն ու իշխանությունը հավիտենական չեն և դրանք չեն տրվում սերնդից սերունդ։ Խնամքով վարվիր դաշտի կանաչի հետ, որ խոտ հնձես, դալար խոտ հավաքիր, որ ոչխարներդ գեղմնաբեր լինեն, և դաշտերը լավ պահիր, որ գառներ ունենաս։ Որդյակ, սվորիր ինձնից այս զորավոր պատգամները քոտան ապրուստի և քո բարեկամների ապրուստի համար։ Ծանոթություն։ Ամբարիշտը փախչում է առանց որևէ մեկից հալածված լինելու, բայց արդարն անձնապաստան է լինում ինչպես արյուծ։ Ամբարիշների հանցանքների մասին վեճերը հուզում են դատականատյանները, բայց խորագետ մարդը հանգցնում է դրանք։ Հզորը, որ ամբարտավանությամբ ընկճում է տնանկին, նման է սաստիկ անձրևի, որից օգուտ չկա։ Նույնպես էլ նրանք, որ մերժում են օրենքը, գովում են ամբարշտությունը, բայց նրանք, ովքեր սիրում են օրենքը, իրենց շրջապատում են պարսպով։ Չար մարդիկ չեն հասկանում իրավունքը, բայց տիրոջ փնտրողները խելամուտ են ամեն բանի։ Ճշմարտության հետ գնացող աղքատն ավելի լավ է ստի հետ ընթացող հարստից։ Իմաստուն որդին պահում է օրենքը, բայց որքրամոլներին ընկերացողը անարգում է իր խորը։ Ով իր տունը լցնում է տոկոսներով և վաշխով, նա կուտակում է այն մարդու համար, ով ողորմում է աղքատին։ Ով իր ականջը շեղում է, որ չլսի օրենքը, նա ինքն է պղծում իր ուխտը։ Ով ուղիղներին մոլորեցնում է չարի ճանապարով, ինքն է ընկնելու ապականության մեջ։ Անարատ մարդիկ պիտի բաժանեն բարիքները, բայց անորենները պիտի անցնեն բարիքների մոտով և չեն մտնելու դրանց մեջ։ Հարուստ իր աչքին իմաստուն է թվում, բայց խելացի աղքատը դատապարտում է նրան։ Արդարներին օգնական դառնալուց մեծ փառք է ձեռք բերվում, բայց ամբարիշտների շրջանում կոտորվում են մարդիկ։ Իր ամբարշտությունը ծածկողը հաջողություն չի ունենա, բայց բացահայտողը և իրեն պախարակողը կդառնա սիրելի։ Երանի այն մարդուն, որ Աստծո հանդեպ երկյուղացության պատճառով արհամարում է ամեն բան, բայց խստասիրտը չարիքների մեջ կընկնի։ Նա, ով աղքատ է, քաղցած արյուծի և ծարաված գայլի պես դաժան կլինի թշվառ ժողովրդի նկատմամբ։ Խոհեմությունից զուրկ թագավորը մեծ անիրավություն անող է, բայց անիրավությունն ատողը երկար կյանք կունենա։ Մահապարտի համար երաշխավոր եղած մարդը փախստական է դառնում և չի հաստատվում ոչ մի տեղ։ Խրատիր որդուդ, և նա հանգստություն կտա քեզ, զարդ կլինի քո հոգու համար և չի հնազանդվի անորեն ազգի։ Ով գնում է արդարության ճանապարով, օգնություն է գտնելու, իսկ ով ծուր ճանապար է ելնում, նրա ոտքը պիտի կապվի։ Ով մշակում է իր հողը, կկշտանա հացով, իսկ ով հետևում է դատարկ բաների, տնանք կմնա։ Հավատարիմ մարդը շատ օրհնություն պիտի գտնի, բայց չարագործը չի փրկվելու պատուհասից։
Գովասանքի արժանի չէ այն անձը, ով չի պատկառում արդարներից, բարի չէ նա, ով երեսպաշտորեն խուսափում է անօրեններին հանդիմանելուց, նա պատրաստ է մարդ վաճառել մի կտոր հացով. Չարաճք մարդը շտապում է հարստանալ, բայց չգիտի, որ ողորմած մարդը պիտի հաղթի իրեն. Մարդուն նրա ճանապարհի համար հանդիմանողը ավելի շնոր պիտի գտնի, քան նրան լեզվով շողոքորթողը. Ով մերժում է իր հորը կամ մորը, և դա մեղք չի համարում, նա համախոհ է ամբարիշտ մարդկանց. Ագահ մարդը հակարակություն է գրգռում, բայց հույսը տիրոջ վրա դնողը հոգացություն կգտնի. Ով հույսը դնում է իր սրտի հանդգնության վրա, նա անզգամ է, բայց իմաստությամբ վարվողը կփրկվի. Աղքատներին բաժին տվողը չի աղքատանա, բայց ով իր աչքը թեքում է նրանցից, նա շատ բանի կարոտ կմնա. Ամբարիշների շատանալուց հեծում են արդարները, բայց նրանց կորստյամբ բազմանում են արդարները. Լավ է հանդիմանող, քան համար մարդը, որովհետև եթե սրան կրակը հանկարծակի հարվածի, փրկություն չի լինի. Երբ արդարները գովասանքի են արժանանում, ուրախանում են ժողովուրդները, արդարները հեծում են ամբարիշտների իշխանության տակ. Իմաստություն սիրողը ուրախացնում է իր հորը, մինչդեռ բոզարածը վատնում է նրա հարստությունը. Արդար թագավորը բարձրացնում է իր երկիրը, իսկ անօրենը կործանում է այն. Ով կռիվ է փնտրում բարեկամի դեմ, նա թակարդ է լարում իր ոտքերի համար. Մեղավոր մարդու համար խիստ որոգայթ կլարվի, բայց արդարը պիտի լինի ուրախության և խնդության մեջ. Արդարը գիտե տնանքներին իրավունքով դատել, բայց ամբարիշտը խելամուտ չի լինում այն գիտենալու մեջ, իսկ աղքատն էլ իրավախող միտք չունի. Անորեն մարդիկ քաղաքը մատնում են կրակի, բայց իմաստունները վանում են բարկությունը. Իմաստուն մարդը դատում է ազգերին, բայց անզգամ մարդն իր բարկության մեջ ծաղրելի է դառնում և չի պատկառում. Արյունարբու մարդիկ ատում են արդարին, իսկ ուղղամիտները համակրանք են տածում նրա անձի նկատմամբ. Անզգամ իր ողջ բարկությունը թափում է միանգամից, բայց իմաստունը համբերում է մեղմությամբ. Այն թագավորը և նրա հետ բոլոր նրանք, որ ականջ են դնում անիրավության խոսքերին, անորեններ են. Փող տվողը և փող առնողը հասնելու են նույն տեղը, և երկուսին էլ առերեսելու է տերը. Տնանքներին արդարությամբ դատող թագավորի աթոռը միշտ հաստատում պիտի մնա. Ծեցն ու կշտամբանքն իմաստություն են տալիս, ճամփից շեղված երեխան ամոթահար է անելու իր ծնողներին. Ամբարիշների բազմանալու դեպքում բազմապատկվում են հանցանքները, բայց արդարները ահով պիտի համակվեն նրանց կործանման ժամանակ. Խրատիր որդուդ, և նա քեզ հանգիստ պիտի պարգևի, և զարդ պիտի լինի հոգուդ համար. Անորեն ազգն առաջնորդ չի գտնի, իսկ ով պահում է օրենքը, նա երանելի է. Խոսքով չի խրատվում կամակործարան, որթեև հասկանում, բայց բանի տեղ չի դնում այն. Երբ հանդգնությամբ խոսող մարդ տեսնեց, իմացիր, որ ավելի հույս կա անզգամի, քան նրա համար. Ով փափկասուն է լինում մանկուց, պիտի ծառա դառնա և հետո մորմոքի ինքն իր մեջ. Անզգամ մարդը հակարակություն է գրգռում, հեզաբարու մարդը դադարեցնում է մեղքերը, իսկ բարկասիրտ մարդը խորացնում է դրանք. Ամբարտավանությունը պիտի նվաստացնի մարդուն, բայց Տերը խոնարհներին պիտի արժանացնի փառքի. Ով բաժնեկից է դառնում գողերին, նա ատում է իր հոգին, նրանք երդում են տալիս, որ իմացածի մասին չպատմեն, բայց մարդկանցից ունեցած վախի և ամոթի պատճառով պիտի հայտնեն և կործանվեն, իսկ ով հույսը դրել է տիրոջ վրա, պիտի ուրախ լինի, ամբարշտությունը մարդուն գցում է գայթակղության մեջ, բայց ով ապավինում է տիրոջը, պիտի փրկվի։
Շատերն են հաջողախոսում իշխաններին, բայց մարդուս իրավունքը բխում է տիրոջից։ Արդարի համար պիղծ է անորեն մարդը, իսկ անորենի համար պիղծ է ուղիղ ճանապարը։ Մարդս Աստծո հավատացյալներին պիտի ասի այսպես. «Լավ է լռեմ, որովհետև բոլոր մարդկանցից ավելի անմիտ եմ, և իմ մեջ մարդկային իմաստություն չկա. Աստված իմաստություն սովորեցրեց ինձ, և ես խելամուտ եղա սրբերի գիտությանը և ճանաչեցի սրբությունները. Ով ելավ երկինք և իջավ, ով հավաքեց հողմերը իր գոգի մեջ, ով ամփոփեց ջրերը իր հանդերձանքի մեջ, ով հաստատեց երկրի ծագերը, ինչ է նրա անունը, կամ ինչ է նրա որդու անունը. Իմացիր, որ Աստծո բոլոր գործերն էլ ընտրյալ են, և նա ինքն է իրենից երկյուղ կրողների վերակացում. Ոչինչ մի ավելացրու նրա խոսքերին, որ քեզ չհանդիմանի, և դու ստախոս չերևաս. Առակներ, երկու բան եմ խնդրում քեզանից. Մինչև մեռնելս ինձ չզրկես քո շնորներից. Զուր և սուտ խոսքը հեռուվան իր ինձանից. Հարստություն և աղքատություն մի տուր ինձ, այլ ինձ համար կշռիր արժանին, որ բավական է. Չլինի թե հարստանամ և ուրանամ քեզու ասեմ, ով է ինձ տեսնում. Կամ աղքատանամ ու բան գողանամ և երդում ուտեմ իմ Աստծո անունով. Մի մատնիր ծառային իր տիրոջ ձեռքը, որ երբեք քեզ չանիծի և դու ապականված չմնաս. Չար ծնունդն անիծում է իր հորը և իր մորը չի օրհնում. Չար ծնունդն իր աչքին արդար է երևում, բայց նա չի լվացել իր հոգու կեղտը. Չար ծնունդ ամբարտավան աչքեր ունի և գոռոզ են նրա թարթիչները. Չար ծննդի ատամները սուսեր են և ժանիքները դանակներ երկրից խոնարհներին և աղքատ մարդկանց կեղեքելու և ուտելու համար. Թվարկում պարունակող առակներ. Տզրուկը սրտով սիրած երեք դուստրեր ուներ, և սրանք երեքն էլ չկշտացրին նրան, չորորդն էլ չկարողացավ կշտացնել, որպեսզի նա ասեր բավական է. Գերեզմանն ու մահը, կանանց սերն ու տարտարոսը, խողը, որ չի հագինում ջրով, ջուրը և կրակը երբեք չեն ասում բավական է. Այն աչքը, որ արհամարում է հորը և անարգում է մորձերությունը, ձորերի ագրավները պիտի հանեն և արծիվների ձագերը պիտի հոշոտեն այն։ Երեք բան կա, որ ինձ անհնարին է իմանալ, և մի չորորդն էլ, որ չեմ ճանաչում. Թրչող արծվի ուղին օդում, օցի ճամփան ապարաժի վրա, ծովով անցնող նավի ծիրը և երիտասարդ տղամարդու ճանապարները. Այդպես է նաև շնացող կնոջ ճանապարը, երբ նա որևէ վատ բան է անում, լվացվում է և ասում, ես ոչինչ չեմ արել. Երեք բան կա, որոնցից դողում է երկիրը, և մի չորորդն էլ կա, որից չի կարողանում համդարտվել. Ծառան, եթե թագավոր է դառնում, անմիտը, եթե կշտանում է հացով, աղախինը, եթե վռնդում է իր տիրուհուն, և ատելի կինը, որ ամուսնանում է բարի մարդու հետ. Չորս բան կա, որ մանր են երկրի վրա, բայց իմաստուններից ավելի իմաստուն են. Մրջունը, որ զորություն չունի, բայց իր կերակուրը պատրաստում է ամռանը. Ճագարը, անզոր մի կենդանի, բայց իր բույնը շինում է քարերի մեջ. Մորեխը, որ թագավոր չունի, բայց կարծես մեկի հրամանով հավաքվում է զորաժողովի. Եվ ճանկերով պատից կարճող սարդը, որին թեև հեշտ է որսալ, բայց բնակվում է թագավորների հարկերի տակ. Երեք բան կա, որ շրջում են սիգապանց, և մի չորորդն էլ, որ ճեմում է գեղեցիկ. Արյուծի կորյունը, որ հզոր է բոլոր կենդանիներից, որ երբեք չի վախենում և թիկունք չի դարձնում անասուններին. Ակաղաղը, որ սիգալով շրջում է հավերի մեջ. Նոխազը, որ առաջնորդում է հոտը, և թագավորը, որ ժողովրդի առաջ խոսում է հրապարակավ. Եթե դու քեզ անհոգության մատնես և ձեռքը դժվարությամբ տանես բերանդ, պիտի արհամարվես. Կաց կթիր,
եւ յուղ կլինի։ Բայց եթե պտուկները շատ ճմլես, արյուն կգա։ Այդպես էլ եթե խոսքը ձգձգես, դատաստան ու կռիվ դուրս կգա։ Իմ խոսքերն ասված են Աստծո կողմից, իբրև թագավորին ուղված պատգամ, որով նրան խրատել է իր մայրը։ Դե ինչ որդիակ, Աստծո խոսքեր են, Անդրանիկդ իմ, քեզ եմ ասում, որդի, դե ինչ որդիակ, իմ որովայնի պտուղն ես, դե ինչ որդիակ, իմ ուխտերի զավակն ես, քո հարստությունը մի տուր կանանց, Եվ ոչ էլ քո միտքն ու կյանքը հետին խորհուրդների, մտածված գործիր ամեն բան, և խո հեմությամբ խմիր գինի։ Մեծամեծները բարկասիրտ են, թող գինի չխմեն, որպեսզի չհարբեն ու մոռանան իմաստությունը, և չկարողանան տկարին ուղիղ դատել։ Ըմպելիք մատուցեցեք վշտացածներին, գինի տվեք ըմպելու տարապյալներին, թող խմեն ու մոռանան իրենց աղքատությունը եւ թող չհիշեն իրենց ցավերը։ Աստծո խոսքով բաց քո բերանը եւ ողջամտությամբ դատիր բոլորին, քննիր եւ տարբերիր աղքատին ու խեղճին։ Թե առաքինի կին գտնվի, այդպիսին թանկ է բոլոր գոհարներից, ամուսնու սիրտը վստահ է նրա հանդեպ, Եվ իր ունեցածը երբեք քամուն չի տրվի։ Ողջ կյանքում նման կինը գործակից է լինում ամուսնուն, բարիքների և ոչ թե չարիքների մեջ։ Բուրդ և կտավ ձեռք բերելով, նա իր ձեռքով պիտանի հանդերձներ է պատրաստում, և ինչպես շահութաբեր նաև նա հեռվից ժողովում է գանձերը։ Նա ոտքի է ելնում արշալույսին, տնեցիներին կերակուր է տալիս և գործի է դնում նաժիշտներին, թե գեղեցիկ հանդ է տեսնում, գնում է այն և իր ձեռքի վաստակով մշակում է հողը։ Իր մեջքին պինդ գոտի կապած, նա թևերը մխրճում է գործի մեջ և ճաշակում է աշխատանքի քաղցր հաճույքը, և ողջ գիշերն էլ չի հանգչում նրա ճրակը։ Ձերքը միշտ իր օգուտին մեկնած, նա առանց ձանձրույթի իր մատներով իլիկ է մանում։ Նրա ձերքը բաց է աղքատների համար, և նա բաժին է տալիս խեղճերին։ Նրա ամուսինը, եթե ինչ-որ պատճառով ուշանա էլ, չի մտահոգվում տան համար, որովհետև գիտե, որ եթե տանը ցուրտ է, կինը կրկնակի հագուստ է հագցրել բոլորին։ Նա բեհեզ և ծիրանի է գործել ամուսնու համար և իր համար ծածկոցներ։ Նրա ամուսինը հայտնի մարդ է դրսում, երբ նստում է ժողովրդի մեջ, երկրի բնակիչների և ծերերի մեջ։ Կինը կտավ է գործում ու վաճառում և ծածկոցները ծախում քանանացիներին։ Ուժ ու վայելչություն զգեցած, նա պիտի ուրախ լինի իր վերջին օրերին։ Նա չափով և իմաստությամբ է բացում իր բերանը և սահման է դնում իր լեզվին։ Պարկեշտ են նրա տան ճանապարհները, և նա դատարկապորտությամբ հաց չի կերել։ Իր ողորմածությունները ոտքի են կանգնեցնում իր որդիներին և մեծացնում։ Նրա ամուսինը գովում է նրան ասելով. «Շատ դուստրեր հարստություն ձեռք բերին, շատերն էլ սխրագործություններ կատարեցին, բայց դու գերազանցեցիր նրանց և անցար բոլորից։ Քո մեջ կանացի կեղծ բարեհաճություն չկա, և ոչ էլ սին գեղեցկություն։ Արդարև, իմաստուն և բարեպաշտ կինը պիտի օշնվի, նա պատիվ է տալիս Աստծոց երկյուղ կրողներին, դուք էլ նրա շուրթերի պտղից պատիվ տվեք նրան, և թող նրա ամուսինը գովաբանվի դրսում, քանզի եթե մարդուս ճամփան բաց է նրա հայացքի առջև, ապա նա հաջողություն պիտի գտնի հավիտյանս հավիտենից»։